Բարև ձեզ, ով որ գիշերը չի կարող անում քնի, հավես չունի ես կարանտիներեսից, ո՞նց եք։ Ուրեմն, միաց սենց հոդված եք արդում, ես ու շատ հոդվածներ եմ կարդացել։ Այս մեկը ինձ շատ ծիծաղացրեց, կարող ինքը իրականում այդքան էլ ծիծաղելի չի, բայց ինձ շատ ծիծաղացրել։ Ես որոշեցի իրան կարդալնել, ոնց որ կարդալի մի հատ իմ ընկերներից մեկին։ Բարև, ռուսերեն եմ կարդալու, ով որ չի գիտեր ռուսերեն, գաղափ ներողություն, բայց անանք մեկ պիտի կարդամ, հարյուրի առ հարյուրը պիտի հասկնակ ինչ կգարդամ գոր, ուրեմն, գիշե գրուսյոք, սորի, արմելահայրին անցնենք, ուրեմն, Ռուսաստանի վերաբերյալ ես ներկայացրել եմ, չէ, ներքաղաքական իրավիճակը, չի գիտեմ բախումներ, ես իմ ինչ վիճակներ, նու բախում չէ, տոյս է տելի տաները հակնում են, լիբերալները ձախակողմյաններին գործի են վերցրել, դրանք էլ Տրամփի օրակարգը վերցնում թարգմանում են, թափում են, Պուտինի դեմ չի գիտեմ ինչեր են անում, Էսյանեյան, ու սենց մանրից են սկսում են լիբերալների դեմ ինչ-որ տենց գործունեություն, իրանց հինգերորդ ամենա հինգերորդ Չարասյան, ամենա ներկայացիչներից մեկը, Վենեդիկտով Դյադյանը, էխը Մասկվի խմբագիրը, ու վզգլյադը իրա մասին մի հատ հոդվածա գրել, ես պրոստ ուզում հոդվածը ձեզ կարդամ, ես ինձ մեկ-մեկ կլնում ա լուրջ հոդվածներ կարդալուց, ավր ջրիկ անում եմ, ես ուզում եմ այդ ջրիկությունը կիսեմ, ատենց լայվով պահեմ, ատենց վիդեով պահեմ, ոտև ես ես ամեն ինչ, ես պալիտիկային լրջորեն չեմ կարա վերաբերվեմ, ինքը ամեն անլրջագույն իլյուզիան է, որ երբև եկա, այդ առանձին փիլիսոփայական թեմայա, հետո կխոսանք, ես ծանր բաներել եմ այսօր կարդացել ինքը, բայց էլ չի գիտեմ դրանք ոնց մատուցեմ, օրինակ, որ 2 տարի առաջ, այն փաստաթղթերը, 2 տարի առաջ այդ սորը, ապրիլի 30-ին, 2018-ի ապրիլի 30-ին, եւ որ Նետանյահուն բերեց ու Իրանի միջուկային ֆայլերը, այսպես բերեց, թափեց, սպրեց, այսպես Տրամփի հլը տես, սրանք միջուկային եսի մինչեր են ուրեմն զարգացնում, այսօր պարզվում է, այդ սաղ թղթերը 50,000 ֆայլ, սաղ վալսիվիկացիայա, սաղ հատուկ օպերացիան կազմակերպված եղել, գիտեք, այդ երկրի են մի ծառայության կողմից, օքեյ, որի անունը չի կարելի ասել, որտեղ այդպես դարում ենք ապրում, որպեսի հրահրի, որպեսի ամերիկան գնա, Իրանի վրա հարձակվի, ու տենց կպցրել էին, լուրջ թեմայա, եթե այս հոդվածս կարդալուց հետո տենց I feel like, եթե զգամ, որ ուզում եմ այդ թեմայով խոսամ, կխոսամ, դու ես պատրաստվել է, որ այդ ծանր թեմայով խոսայ, բայց ինչ-որ մի բան հլը պակաս, ես որ ես ինչ ջրիկ անալու եմ, մի քիչ, ներողություն, որ լուրջ լայվ ա ուզում, ես ինչ ջրիկ մոմենտներ ունեմ, կարդալու եմ մի հատ հոդված, հոդվածի վերնագիր, այս հոդվածը ինքը անվերջ հոդվա, ինքը շատ երկար անելու, բայց ես իրեն կարդալու եմ, մեկ ու մեջ կարող է ձանձրույթից բանը, որ չձանձրանանք էլի, ոչ մեկը կարող է սենց ակսենտներ փոխեմ բաներ, իմ հետ խնդացեք, մեկ էլ կարող է շեշտադրությունները սխալ դնել մունարենի ազդեցության պատճառով, ուրեմն, հոդվածը տպագրվել է երեք, կոչվում է «Դամագացիստվա Վենեդիկտովա ատկրվայուտ նովույու էրու», արդեն խնդալու է, բայց ինքը լուրջ թերթում է հրապարակված, լուրջ, զգլյադ բան սենց, այս աղջիկը, սենց ինքը ավելի սիրուն էր ու իրական մետքան չէ, դրա համար էլ սրտիկները դրեց, այս սրտիկագույն պատմությունը, ինչպես գարկատրել ռուս լիբերալներին, ովքեր գցանկանան գոր, գիտեք, սխալ գործողություններ անել իրենց ղեկավարության թե։ Главный редактор радиостанции «Эхо Москвы» Алексей Венедиктов весь день в среду отрицал, что в 2012 году приставал к оппозиционерке Анне Ведуте, работавшей в то время пресс-секретарем блогера Алексея Навального, и лишь под вечер все же был вынужден принести ей свои извинения. Мэнгстер Никол, Чигидем Олень, Олен Артурин, Артур Оленин, Чигидем Инч, Андерсен, Цасканумек, Эркозер, Тасерку, Чуаканин, Домогательство եղել Նավալնի աշխատող աղջկա դեմ Վենեդիկտովի կողմից, ու սենց վսպլիվա է այդ իստորիա, էլի այսօր սենց դուս ա գալի, բանի պես ջրի երես, ու մենք սենց ստիպած պետք է իրա մասին խոսանք, ուտև ինքը կատարյալ օրինակ ա, թե ոնց են արձլուծվում նորմալ երկրներում, որտեղ առանց բազարի էլի, բայց հետաքրքիր, ու սենց կարևոր սենց աղով, ասում ա, նապոմնիմ, ադամագայցիվստվա գլավոր ռիդակտորը վիդուտը ռասկազալը վ ինտերվյու բիբիսի, կատորը պայվիլոս ուտրըմ վսրեդու, պայիո վերսիվ 2012 գադու,
После совместного ужина Венедиктов предложил подвести девушку до дома. Инка чигидарера вира маман часа, вира ведерку манера ченасу. Это дядя, это гнумеш чаши кутайлю, это дядя кезасума. Девушка, а можно вас подвести до дома? Цаватанем, узац гнуман иранг до дома. Асума, в машине главный редактор трогал ее за коленки, поднимаясь выше. Я вжималась в кресло, уползала, говорила, не надо, рассказывай теперь Ведута. Выйдя из машины, Венедиктов пытался поцеловать Ведуту. По ее словам, она ответила Венедиктову, что дома мама. Потом забежала в квартиру и час сидела на полу в ванной, уставившись в стену. В ответ на эту публикацию Венедиктов поначалу уверял, что не переходил с Анной Ведутой никаких границ. Я про это ничего не знаю, ничего не помню, пусть девушки рассказывают, это, наверное, приносит им какой-то бенефит. Я не могу запретить неизвестным мне девушкам на моем имени публично наживаться. Я вижу очень много разных фантазий. Тук хасканю мэкова фантазия на рецхоз. Արևմտահայերեն խոսողներու համար, ուրեմն, շատ լիբերալ հայացքներու դեր, մամլո աջանսի մգա, Մոսկվա կես բուդինի տեմ կեշպաներ գկերե գոր, պան ասանք Հայաստանին տեմ, լամեն տեմ, լիբերալ վեստրն աջենդայի ճատագով ռադիո ստեյշն մնե, ադիկա խմպակիրմը ունի, ասանք խենտու գրակ մազեր, պան ասանք անջորնի պան մնե, ագրաները մազերը պաներ, ամեն անջորնի պան մնե, հիմա գսեք, որ 2012 թվականին ռուս օպոզիցիոների մը կովը աշխատող բլոգեր օգնական աղջիկը մը աս մազերով գերբարը եղեր ճաշի գուտելը վերջ իրան հետը, ինքը անոր ձերքերով թբած է անոր ձունգերին. And this is a story. This is a very big story. Сен Асцевов либерально гагарят рынк. Однако о том, что рассказ ведут и может быть правдой, вскоре заявила и бывшая помощница главного редактора «Эхо» Олеся Рябцева. Мне об этом рассказывала сама Анна Ведута еще тогда, когда это произошло. Когда я работала помощницей Алексея Венедиктова, я не раз делала ему замечания, в том числе и по поводу Ведуты. Я предупреждала, что ему все это выйдет боком, вспоминает Рябцева в газете «Взгляд». Рябцева рассказала, что Венедиктов приставал и к другим девушкам. Не знаю, решатся ли остальные девушки рассказать о подобном поведении со стороны главного редактора «Эхо Москвы», но там точно есть кому рассказывать похожие истории, добавила собеседница. Веселые истории, услышать не хотите ли? Асинка, на самом деле, вагама еладзе, вор, аналахчик мне, аналгсегор, вор, а мазеров гербарин, вор, масадзе, а самен, сахат бадмутюнерове, вор, гаматна скоро, самен, ахчик нерет, вор, хос, гашхадин, вор, Орма, орма, панани гегави, бес, асанк, водки, так бы дина, бить сахец, не хасгецар, асанк. Има, Шарна Кекор, кстати, в публикации BBC Олесю Рябцеву также цитируют. Однако, по ее мнению, важные куски интервью были вырезаны. То есть, если тема, вот Карални Ирамеч важные куски, а скануме, он катреляпает. Они касались не личности Венедиктова, а той атмосферы, что царит на радиостанции. Репортеры BBC при публикации опустили рассказ о том, как я сама переживала и буллинг, и харассмент на эхе. Они сами действуют по двойным стандартам, посетовала Рябцева. Я заспатываю, заспатываю, дугаскацек, вон ца, ашхатум, в общем, гитек ворхамакарком. То, что Венедиктов не держал дистанцию с женщиной, подтвердил и генеральный продюсер канала Матч ТВ Тина Канделаки. Правда, она все равно считает главреда своим другом. Трогал ли меня Венедиктов за коленки? Да, Венедиктов из Кавказа, Геру Ахчика, это Кавказ, я из Ахчика, из Капеля, Капеля, сама. Венедиктов даже говорил мне, что не надо отращивать большую задницу, и я как-то не чувствовал никогда в его словах скрытых грязных намеков, написала Канделаки в своем Telegram. О май гад, асинчаряк оторву. По мнению Канделаки, в скандале, который устроила Ведута, отразились новые, позаимствованные у Запада привычки нашего общества.
Полвека при советской власти нас учили стучать. Привычка еще не выветрилась, а цифровые инструменты для доносительства у всех в изобилии. И у Запада мы с готовностью переняли все, что сублимирует ощущение нашей ущербности. Бодипозитив, безголовый феминизм и обвинения в харассменте годы спустя, считает она. Устах кестевума партнюма. Բայց չի պրծնում, գալիս է հաջորդ հոդված է, էլի, կանդլակյով չի պրծնում հոդված է, պատկերաստում եք, ինչ սարկել են սարկում։ К вечеру среды, когда скандал принял большой размах, Венедиктов решил все же извиниться перед ведутой. Правда, суть извинений сводится к тому, что главред все равно не помнит описываемых событий. Я мог бы сказать, этого не было. Но я этого не помню. Но что вот так оно было, этого точно быть не могло, заявил Венедиктов. И это правильно, потому что если вы своими действиями или мыслями, или поступками, даже, наверное, интерпретированными, даже неверно понятными, или если даже их вообще не было, но тем не менее создаете человеку дискомфорт, надо извиниться. Бами колду лайвере саном джирик джирик бане лтаси крутита. Мятас крутита сори. Чинаис ду ира хет анай фори ай орерин хандипел эй, че? Ду анулика хандипел эй, ко эт каркадрел эр эн эн Тифлиса бнак хай, овор эсор. Эсор че, сори. Овор хачатуре видем, одекабей дем, эт эшутюн эрал. Кстати, эс одвацис дус, петка шнураворел генерал Хачатуреви таредарца. Хето кадрадарнанк. Ուզում ասեմ, լսեք ինչ կրուցիտ ասում է, էղելա չիղը, չգիտեմ էղելա թե չիղը, բայց իր ինչ-որ մեկը կարծում է, որ էղելա ու դա իր համար ենքան էլ հարմարավետ եսի միջ վիճակ, չիղը դրա համար պետք է, վ պրինցիպի պետք է դրա համար ներողություն խնդրել, ջոգին Նիկոլ, ներողություն է խնդրում, առանց ներողություն խնդրելու, ընդունում է, առանց ընդունելու, այս մեգա կրուցիտ ասաղը նույն շկոլայից եք, ջոգիկ, այդ սորտի շկոլայից եք. Ведута ответила, что ей не нужны извинения особенно издевательские, меня это не мучает, о чем и сказала в статье. Ничего фатального не произошло. Зачем? Потому что кто-то должен был наконец это сказать вслух. Я не первая и не последняя. Подобные вещи происходили со многими. Все молчали, пояснила ведута. На скандал отреагировал публицист Игорь Мальцев, который счел поведение Венедиктова довольно типичным для российской либеральной публики. По его словам, таких историй в своей среде оппозиционеры не замечают и пытаются использовать это как оружие только против политических оппонентов. Поэтому скандал с участием Венедиктова Мальцев назвал началом новой эры. Нору састан, ножа манакашурджан, кайфача, нора эстан, Напомним, напомним, весной 2018 года парламентский репортер телеканала «Дождь» Елизавета Антонова обвинила главу Международного комитета Госдумы Леонида Слуцкого в том, что он якобы постоянно пристает к молоденьким девушкам-журналисткам. Вопрос рассматривала Думская комиссия по этике, которая, однако, не нашла нарушений в поведении депутата. После этого больше двух десятков оппозиционных редакций, в том числе и «Эхо Москвы», объявили всей Нижней палате бойкот. Кстати, Венедиктов тогда утверждал, что власть защищает Слуцкого по чисто политическим резонам. Между тем, Эли Чипарцинова 20 аналогичные скандалы вокруг любителей трогать девушек за коленки регулярно случаются и в оппозиционной среде, но многие либеральные активисты предпочитают смотреть на них сквозь пальцы. Кайфача. Услышав о признаниях ведут, еще одна бывшая сторонница Навального Екатерина Потюлина напомнила обстоятельства аналогичного секс-скандала. Сэнс спанумен оппозитейн, хасканумек сирун ахчкеков. Սիրուն աղջիկեքով Սանտա-Բարբարայը մի քանի էպիզոդներ որ սկսում 2012-ին շարունակվում 2013-ին 2016-ին 2018-ին բայց մենք դրա մասին լսում ենք 2020 թվականի մայիսին. Эта история случилась еще летом 2013 года, когда Навальный баллотировался в мэрии столицы. Потюлина работала в его предвыборном штабе, как и ее молодой человек, муниципальный депутат Максим Кац. Начальник штаба Леонид Волков начал приставать к Потюлиной
А когда девушка отвергла ухаживание, в отместку из штаба выгнали и ее, и Каца. Причем Навальный встал на сторону Волкова и вдогонку опозвал Каца проходимцем. После этого Патюлина терпела еще 3 года и придала этому сюжету огласку только в 2016 году. Кстати, вместо извинений с 2013 по 2016 год я наблюдала только потоки черной лжи в адрес мой и Макса, пока историю не опубликовала, возмущается Патюлина. У стех кестевума порцаводваться, вообще порцаводваться. Другой схожий скандал в среде либеральной оппозиции, либеральной оппозиции произошел в конце 2018 года. Главный редактор оппозиционного издания «Медуза» Иван Колпаков во время новогоднего корпоратива дал волю рукам в отношении супруги собственного подчиненного. Сепакам подчиненного, воч пейтакан, воч угрыш компания ира собственного подчиненного Жоурджан. Колпакова уволили, однако спустя пару месяцев он благополучно вернулся на прежний пост. Это харам либеральнера. Кхм, стахки стулма протягиваться. Блогер Максим Каноненко по этому поводу тогда заметил, что «Медузе» теперь следует извиниться за свои публикации и по поводу депутата Госдумы Слуцкого, и по поводу движения «MeToo». Гидек «MeToo» нинчаче? Харви Вайнштайн? «MeToo»? Айзвичакна. Иначе ситуация будет выглядеть двусмысленно, предупреждал блогер. Но издание так и не сочло нужным извиниться и продолжает регулярно освещать деятельность активисток движения «MeToo». Что касается Венедиктова, то он в связи со всплывшей историей в интервью «Снобу» предупредил желающих на него нападать. «Хочу сказать некоторым публичным людям, которые пытаются меня как-то ущемить, не надо кидать камнями в стеклянном доме. Только не вы и только не об этом», – заявил журналист. «Ба, айсен сирюн-сирюн, еркар-еркар, годвацов, сарквумов сирюн-сирюн, конкрет дзевов, русакан оппозиций, гэлхин, айс дзевов». Нью-Йоркян? Окей, ես էլ պետք է ուղարկեմ, որ մարդիկ չեն կարում ինձ գտնեմ, ուղարկեցի, վուալա, այս էի ուզում կարթայ, ու մեկ էլ ուզում եմ, չի գիտեմ, Իրանի հավես ունեք, թե չէ, ունտև ես ուզում ենց կեվլի լայվ անդեմ, ենց հավեսով, ենց նորմալի մեջ, ենց զրուցում ենք մեր տան մեջ, այդ տեսակ լայվ եմ ուզում, չեմ ուզում լայվեր, որտեղ որոշ մարդիկ copy-paste են անում, հետո գնում են իրանքի փրթը տենց գտել են իրանց ես կյանքում, anyway, ուզում եմ ձեր հետ կիսվեմ մի հետաքրքիր նորությունով, մի շատ կարևոր հետազոտություն, որ կատարել է բավականին հայտնի լավ հեղինակություն ունեցող investigative journalist, ինչպես է հայերեն թարգմանվում, հետաքննող լրագրող Ամերիկայի միացյալ նահանգներում, պարբերականը կոչվում է The Grey Zone, իրենք շատ հայտնի մրցանակակիր հետաքննող ժուրնալիստներ են, որոնք առանձին պորտալով աշխատում են որոշակի նյութերի էսերտիկներ թողնում են, ոչինչ, են առաջին թեման, առաջին մասին էր վերաբերվում, հիմա ձենց ավելի դաժան թեմաներից եմ խոսալու, բայց սրտիկներով, առանց սրտիկների չի կարելի ոչ մի բանի մասին խոսալ, իրենք հետաքրքիր հետազոտություն են կատարել, The Grey Zone պուբլիկացիան, իրենք հետաքննական, հետաքնչական, հետաքրքիր հոդվածներ հրապարակելիս, ունեն հրաշալի ցանց որոշակի ծառայությունների աշխատողների, հա, ոչ թե ուղղային կենտրոններին են իրենք ցիտում, երբ որ իրենք որոշակի հետազոտություն են կատարում, այլ իրենք ունեն կոնկրետ աղբյուրներ, որոնք օրինակ աշխատել են մերձավոր արևելքում, հատուկ ծառայություններում Ամերիկայի միացյալ նահանգների այն մի համակարգից, որի շպիոն անվանում են նաև ինձ, thanks for the compliment, բայց այդպես բան չկա, իրենք ուրեմն հսկայական մի հետազոտություն են կատարել, որտեղ իրենք ուղղակի ասենք մի բոմբ են էլի գցել, որ այն փաստաթղթերը, որոնք կոչվում են այսպես կոչված իրանական միջուկային փաստաթղթեր, որոնք Նետանյահուն 2018 թվականի ապրիլի 30-ին ներկայացրել էր Թրամփին, եւ Թրամփը դրանով հիմնավորել էր միջուկային համաձայնագրից Իրանի հետ հանկարծակի դուրս գալը, այդ բոլոր փաստաթղթերը իրանք ֆալսիֆիկացիա են։
ինքը շատ այսպես կարևոր բան է, որովհետև ես չգիտեմ հիմա սա կատարվում է որպեսի Թրամփը չցանկանալով պատերազմ սկսել մեր ձեր արևելքում ամբողջ մեղքի բաժինը շորա տալիս Նեթանյահուի վրա, թե սա իսկապես մտնում է դեմոկրատների այն խաղի շրջանակներում, այն խաղի տրամաբանության մեջ, ըստ որի իրենք ուզում են ներկայացնել, որ Թրամփը այնքան դեպիլա կոպիտ ասած, որ չի կարողացել նորմալ տարբերակել, թե այդ տվյալ փաստաթղթերը հիմնավորված են թե ոչ, որովհետև 2015 թվականի միջուկային համաձայնագիրը Իրանի հետ իսկապես շատ շրջադարձային բնույթ է ունեցել, ինքը իսկապես շատ մեծ փոփոխություններ է բերել թե տարածաշրջանում եւ թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների քաշքշուկներում մեր ձեր արևելքի հետ կապված, եւ իրենք դեմոկրատները գտնում են, որ Օբամայի օրոք ձեռքբերումներից մեկն է սա, ու ուզում են դա ներկայացնել, որ ասենք Թրամփը իմենը դեմոկրատներին վնաս հասցնելու համար է այս անգրագետ քայլը կատարել։ Համենայն դեպս կա այս շատ հետաքրքիր հետազոտությունը, որը ես կգցեմ տվյալ լայվին, ում որ հետաքրքիրը վերցրեք, կարդացեք։ Ինչ շատ հետաքրքիր է այնտեղ ներկայացված ձևը, որովհետև շատ-շատ է պիարվել այն ձևը, որով Իսրայելը ձեռք է բերել այդ փաստաթղթերը, այդ ժամանակաշրջանում շատ-շատ է պիարվել, ասենք մենք տեսել ենք ինչ-որ տենց այդ Իսրայելի հատուկ ծառայությունների աշխատող սպաներ, որոնք ինտերվյուներ են տվել, որոնք ներկայացրել են, թե իրենք ինչպիսի սենց փառապանց աշխատանք են իրականացրել, որ իրենք հսկայական աղբյուրներից են օգտվել եւ այլն եւ այլն, ու այս հոդվածում ներկայացնում են, թե ինչու շատ անբնական է, որ առհասարակ նման ծառայության աշխատողները նախ եւ առաջ գան էկրաններից սկսեն խոսալ երկար-երկար իրենց գլուխը գովալ մեկ, երկրորդը, եթե դու իսկապես ունես շատ արժեքավոր, շատ բարձրաստիճան աղբյուր այն էլ այդպիսի երկրում, դու երբեք իր դիրքը չես թուլացնի, իր անձը կամ ինքնությունը նույնիսկ նամյոկով բացահայտելու ուղղությամբ։ Այս տեսլականով հետաքրքիրը, որ այստեղ ավելի մանրամասն է ներկայացում, որ այդ սպաները ինտերվյուներ են տվել, Նետանյահուն էլ այսպես գլուխն է գովացել, որ վիզիտել իրանց Մոսադը, 50,000 փաստաթղթեր, որոնք ամբողջովին իբր բացահայտում են Իրանի իրական նկարտումները միջուկային ծրագրերի, իրենք ձեռք են բերել շատ կարճ ժամկետ օպերացիայի հետևանքով։ Իրենք տարիներով են աշխատել, դա ճիշտ է, Իրանի տարածքում, հիշում եք, միջուկային ֆիզիկներ էին մահանում, իրենց ընտանիքներն էին հանկարծան հետանում, տարբեր օպերացիաներ իրականացրած եղել, բայց 2015 թվականի միջուկային համաձայնագրից հետո Իրանը ստանձնել էր իր վրա միջուկային զարգացման ծրագրերի որոշակի ստանդարտիզացիա, որոշակի ուրանի հարստացման չափանիշներ, որոնք ինքը արտակորվածություն էր վերցրել իր վրա, որ չի խախտելու։ Ինչի դիմաց ինքը Գերմանիա, Ֆրանսիա, Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, ԱՄՆ-ի եւ Անգլիայի հետ կնքելով այդ համաձայնագիրը, ստանում է իր նավթը եւ այլ հումք եւ այլ ապրանքատեսակներ Եվրոպայում թափանցիկ ձևով իրացնելու իրավունք։ Այսինքն ինքը միանգամայն թափանցիկ ձևով ներկայացնում է իր միջուկային պոտենցիալը այս երկրներին, եւ դրան ի պատասխան ինքը ստանում թափանցիկ առևտրային ինչ-ինչ առավելություններ։ Ինքը կարողանում է իր նավթը դայր սահմանափակ քանակով յուրացնել եվրոպական շուկայում, այսպես աստիճանաբար թափանցիկանալով։ Իսրայելի տեսանկյունից իրենց հրամայականն է, իրենց գոյաբանական հրամայականն է Իրանի դեմ հարցակումը, եւ դրա պատճառաբանությունը պետք է լինի լեգիտիմ, այսինքն Իսրայելը պետք է ընդունակ լինի ապացուցելու, որ իսկապես Իրանը խախտում է իր միջուկային ծրագրով իր ստանձնած սահմանափակումները, ու կոպիտ ասած տակից լրիվ ուրիշ բան է անում, եւ դա հիմք է հանդիսանում այն բանի համար, որպեսի ուղակի Իրանի տարածքում ռմբակոծություն իրականացնեն ԱՄՆ, Իսրայել, Թուրքիա, Սաուդական Արաբիա եւ այլ այսպես կոալիցիոն ուժերը։
Այս երկու տարվա բոլոր զարգացումները, որ մենք տեսանք, նավթային տանկերներ բռնագրավելով փոխադարձաբար, քաշքշուկներ, ԱՄՆ-ի դիվանագիտական հնարքներ, հատկապես Բոլտոնի կառավարման օրոք որպես ազգային անվտանգության խորհրդական, այդ երկրների, եվրոպական երկրների, Գերմանիա, Ֆրանսիա, Անգլիայի դուրս գալը այդ միջուկային համաձայնագրից, այս ամեն ինչը կատարվում էր, որպեսի լեգիտիմ հիմքեր գտնվեն այն բանի համար, որ պատրաստում ենք պատերազմի, եւ հիմա էլ մենք ապրում ենք բավականին նախապատերազմական պայմաններում։ Եվ սա այս հոդվածը եւ մի քանի այլ հասարակական կազմակերպությունների աշխատանքներ ԱՄՆ-ում եւ նաեւ Եվրոպայում կան նման կազմակերպություններ հիանալի օրինակ է առայն, թե ինչպես քաղանրույթը դեմ է հանդես գալիս այս կամ այն պատերազմի։ Ուրեմն, այդ փաստաթղթերով, 50,000 փաստաթղթերով Նետանյահուն չակերտավոր ասած ապացուցել է Թրամփին, որ քանի դեռ դուք մտածում եք, թե իբր Իրանը ոչ մի բան էլ չի ձեռնարկելու, իրականում իրենք միջուկային զարգացման ծրագիրը շարունակում են իրագործել, ահա այսպիսի ռումբ են իրենք զարգացնում, ահա այսպիսին են, նու տեղորոշել են, որ կետերում Իրանի որ հատվածում իրենց կարծիքով կա, բայց դրանք թափանցիկ են, այսինքն միջուկային զարգացման հատուկ ենթակառուցվածքներ, ինչպիսի խորությամբ, ինչպիսի մակարդակներով եւ այլն եւ այլն։ Ու հետաքրքիրը այն է, որ այս հետազոտության մեջ իրանք ուրեմն ուշադրություն են դարձնում, որ փաստորեն ստացվում է, որ ինչ որ Մոսադի աշխատողներ, ըստ հենց իրանց աշխատողի տված ինտերվյուի, ինքը ասում է Թեհրանի կենտրոնով մեկ ծրված տարբեր կետերում լքված պահեստային շինություններ եւ առհասարակ լքված կիսակառույց շինություններում պահված էին այդ փաստաթղթերը, եւ ասում եմ, մենք այնպիսի ճշգրտությամբ ենք տիրապետում տվյալների, որ նույնիսկ ոչ միայն ճիշտ ձևով են կողմնորոշել մեր հատուկ աշխատակիցներին, որ գնան իմենը այս պահեստը մտնեն, այլ նույնիսկ մենք իրանց ճիշտ ճշգրտագույն ինստրուկտաժ ենք արել, թե այդ պահեստում գտնվող սեյֆերից որ մեկը իրանք պայթացնեն։ Ինքը շատ այսպես ինֆոպատերազմի բոլոր էլեմենտներով համեմված պատմություն է եղել։ Հայաստանում այդ ժամանակ զբաղված էին թավշյա իլյուզիաներով, ու ես նկատել եմ մեր թավշյա իլյուզիաների զարգացումը միանգամայն զուգահեռ այս Իրան-Իսրայել հակամարտության զարգացմանը եւ դրանում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից շրջադարձային այսպես տեսլական ստանձնելու ուղղվածությունը։ Այսինքն ինքը միանգամից Տրամփը վերցնում այս 50,000 փաստաթղթերը, ինքը գնում է live, ինքը մեծ հայտարարություն է անում, որ տեսեք, Իսրայելի ծառայությունները մեզ բերել են հսկայական ապացույց, ու միակողմանիորեն իրենք դուրս են գալիս Իրանի հետ համաձայնագրից միջուկային, ու այդ ժամանակ էլ եղել է ապրիլ 30-ին, ու եղել է մայիսի առաջին շաբաթը 2018-ի, այդ որոշումը, որ իրենք սկսում են Իրանի դեմ պատերազմական գործողությունների քաղաքականություն արդեն, ու այդ ժամանակ էլ այս բոլոր այս սրացումները, թավշյա սրացումները Հայաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի միանգամայն այլ կերպ դրսևորած այսպես վարքագից, մեր այսպես opposition կոչվածի հանդեպ գումարների փոխանցում, որպեսի թավշյա հեղաշրջում լինի, բավականին ոչ կորեկտ պահվածք իշխող ուժերի եւ տրադիցիոն մեր կուսակցությունների եւ մեր եկեղեցու եւ մեր բանակի հետ, հա, իրենք այս փաստաթղթերով ոգևորված մի ամբողջ սենց կծիկ են բաց թողել, ու ես շատ կուզենայի, որ մեր քաղաքական բանավեճի դաշտը առհասարակ լիներ այնքան ավելի խոհեմ, որ մենք կարողանայինք այս պատմության զարգացմանը հետևենք, այլ ոչ թե նստենք ինչ-որ կծկտուր, ինչ-որ մարդկանց լայվեր, չգիտեմ, քննարկենք ես կոմ են կոմ, սա երևույթային հետաքրքիր իրադարձությունը, որը երկու տարի է եփվում է այս միջուկային, այսպես կոչված Իրանի միջուկային ֆայլերը, այդպես է կոչվում այս գործը, իր ստույգությունը, իր ճշգրտությունը միշտ հարցականի է ենթարկվել տարբեր ուժերի կողմից, ու հիմա այստեղ երկու, ուրեմն, կենտրոնական, ինչ են ասում, հետախուզական ծառայության աշխատողներ, որոնք երկուսն էլ աշխատել են մերձավոր արևելքում,
իրենք իրենց ձերքին ունենալով այդ փաստաթղթերը, այսինքն grayzone.com-ը ձերք բերելով բուն այդ փաստաթղթերը, վերցրելա ու մասնագիտական կոմիտեի քննարկմամբ, ստուգմամբ փորձելա հասկանա այդ փաստաթղթերի իսկությունը։ Ու իրենք այսպիսի որոշում են կայացրել, որ փաստաթղթերը fake են, ու ավելի շատ հիշեցնում են Իսրայել պետության հատուկ ծառայությունների կազմակերպած դիսինֆորմացիոն գործողություն առայն, որպեսի Ամերիկայի Միացյալ Նահանգներին հրահրեն Իրանի դեմ գործողություններ կատարելուն։ Հիմա այնպես չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեք չեն ուզեցել Իրանի վրա հարձակվեն, միշտ է դերել սեղանին, եւ այդ է պատճառը, որ Իրանը Իրան-Իրաք պատերազմից հետո ստեղծել է իր արբանյակային ստորաբաժանումները, այդ պիսով փաստացիորեն պատերազմական առաջնագիծը դուրս մղելով բուն իր պետության տարածքից, դրանք զտեղելով Սիրիայում, Իրաքում, Եմենում, Լիբանանում։ Եվ ինչպես եթե հետևել եք երեք, տեսակ նաև, տեսած կլինեք նաև, որ Գերմանիան հայտարարել է Հզբոլային, ճանաչել է Հզբոլային որպես տերորիստական կազմակերպություն։ Շատ վատ է այս իրադրությունը, որովհետև Լիբանանի իրավիճակը ահավոր պայթուցիկ է բոլոր առումներով։ Իրանց ոչ գունավոր հեղափոխությունն է հաջողվել, ոչ իրանց չգիտեմ ինչ, է ինձ շատ զարմացրեց անցյալ օրը մի հայ փորձագետ, իբր թե միջազգայնագետ, հետաքրքիր մերձավոր արևելքի մասին լիքը տենց փաստեր ուներ, «Պրիվետ, Սերգեյ ջան»։ Լիքը հետաքրքիր բաներ էր խոսում։ Ինքը ներկայացրեց Լիբանանի ամբողջ տրագեդիան, հանձինս իրանց թավշյա հեղափոխության չլինել ունես կոմենկում, բայց չգիտես ինչի, ինքը եկավ այն եզրակացության, որ մեր դեպքում մեր թավիշը իբր թե գործուն է ու Իրանի հետ կապ չունի։ It's really funny։ Այս ամենի չհամակարգված է։ Լիբանանի տնտեսությունը 70%-ով դոլարիզացված լինելով, Ամերիկայի Միացյալ Նահանգները, այսինքն ոնց որ Վաննայից այսինքն այդ բանը ասես քաշես, ամբողջ տնտեսությունը գնաց ջուրը։ Դրա նպատակը մեկն էր, դրա նպատակը Հզբոլային թուլացնելն էր։ Հզբոլան միակ ուժն է, որը լեգիտիմ կուսակցություն է, այդպիսին էր ընդունվում Եվրոպայի կողմից, համաշխարհային հասարակության կողմից, երբ որ 2006 թվականին իրենք հրաշալի հաղթանակ տարան Իսրայելի դեմ։ Հզբոլան Լիբանանի հարավում զետեղված լինելով հիմնականում, Լիբանանի միակ անվտանգության ապահովն է, ապահովողն է Իսրայելի ցանկացած ոտնձգության դեպքում։ Հզբոլայի շնորհիվ է, որ Իսրայելը չի կարող Լիբանանում նույնպիսի օթուժային օպերացիաներ իրականացնել, ինչպիսին իրականացրել են նույնիսկ երեք, հենց երեք Սիրիայի տարածքում։ Այսինքն, նույն Իսրայելը, որպեսի Հզբոլայի այս կամ այն ղեկավարներին թիրախավորի կամ ոչնչացնի, կամ ինչ որ բարդություններ ստեղծի Լիբանանյան Հզբոլայի համար, նման օպերացիաները միմիայն իրականացնում է Սիրիայի տարածքում, Լիբանանի տարածքում ինքը ոչի բան չի կարողանում անի։ Ու Լիբանանը նույնպիսի կարգավիճակում է այս առումով Իրանի դեմ պատրաստվող պատերազմի տեսանկյունից, ինչպիսին Հայաստանը եւ Արցախն են, ոչ մի տարբերություն։ Եթե իրենք պետք է իրականացնեն այդ պատերազմական հարձակումը Իրանի վրա, իրենց հարկավոր է, այդ խոսում ենք Սիրիայի M4, M5 մայրուղիները, այդ մայրուղիները գալիս բերում են, հասնում են Լիբանան, Լիբանանից դուրս են գալիս միջերկրական ծով։ Այսինքն միջերկրական ծովից մինչև Իրան այդ մայրուղին, ինքը ցանկացած երկիր, որը այնտեղ այդ մայրուղու տերն է լինելու, նայել ունենալու է առավելություն Իրանի դեմ հարձակման դեպքում։ Դրա համար Իրանի համար այդ M4-ը եւ M5-ը իրանք կյանքի մայրուղիներ են։ Դա իրանց կենսունակությունը ապահովող միակ գիծն է։ Դա գործում է, որովհետև Հզբոլան իրականացնում է թե Լիբանանի եւ թե Սիրիայի տարածքում գալով իջնելով Իրաք, իրականացնում է պաշտպանական գործողություններ։ Եվ Ռուսաստանի Դաշնության եւ պետական պաշտոնական սիրիական բանակի հետ հավասար ծառայող ոչ միայն իրանական, այլ շիիտական ստորաբաժանումները իրենք Հզբոլայի, այսպես ասած, extension-ն են Սիրիայի տարածքում, եւ իրենք գերազանց են կատարում այդ գործողությունները։ Հիմա երբ որ դու Հզբոլային հայտարարում ես տերորիստական կազմակերպություն, եթե Գերմանիան արդ Եվրոպան էլ է շարունակելու,
Դա նույնն է, ինչպես որ այդ միջուկային համաձայնագրից դուրս գալուց հետո Թրամփը հանկարծակի մեկ օրվա մեջ դուրս եկավ ու հայտարարեց, որ հեղափոխության պահապանները տերորիստական կազմակերպություն են։ Դա նշանակում է ոչ մի ֆինանսական փոխանցումներ, դա նշանակում է ոչ մի համագործակցություն։ Նույնիսկ տեղական առումով բուն Սիրիայի տարածքում նույն ամերիկացիները, նույն թուրքերը, նույն ռուսները, մյուսները իրենք այս կամ այն օպերացիան իրականացնելու նպատակով չեն զլանում համագործակցել Հզբոլայի հետ կամ հեղափոխության պահապանների հետ կամ շիիտական այս ստորաբաժանումների հետ, որտեղ նրանք իգիլականների դեմ տարած կռիվներում ավելի հետաքրքիր ուրեմն մանևրելու ընթնակությունն են, նախ եւ առաջ իրանք ընդդեղ Սիրիայի քրդերի հետ խնդիր չունեն եւ այլն եւ այլն, հետաքրքիր ուրեմն տեխնոլոգիաներով, այդ տեխնոլոգիաներով իրանք հաջողվել էր Իրաքը դատարկել, ազատագրել իգիլականներից։ Ու այս առումով այնքան արդյունավետ ձևով էին այս պրո իրանական ուժերը աշխատել, որ իրենք փաստորեն կարողացել էին բերել այնպիսի տեսլականի նույն Իրաքի տարածքում, որ հարգելի Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժեր, տեսեք, մենք կարողանում ենք Բաղդադի ղեկավարության հետ աշխատելով իրականացնել մեր առաքելությունը, հարկ չկա ամերիկյան բանակի այստեղ գտնվելու համար։ Եվ սա անցանկալի էր Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, բայց դա բխում էր 2015 թվականի միջուկային համաձայնագրի ոգուց։ Միակ երկիրը, որը համաձայն չի եղել նման զարգացման հետ, այսինքն համընդհանուր ձևով դու ունես միջուկային համաձայնագիր, Իրանը թափանցիկ ձևով է իրեն պահում, ինքը թափանցիկ ձևով իր նավթը եւ այլ հումքը իրացնում է եվրոպական շուկայում այնպիսի ֆինանսական ինստրումենտների միջոցով, որոնք ընթերնելի են ամբողջ արևմուտքի համար, դու չես կարող ասես, հա տերորիստներ են, չգիտեմ ինչ են, այսինքն գնում ես հենց ինտեգրացիա, չէ՞, ինչ որ աստիճանական։ Միևնույն ժամանակ Իրանի ռազմական ստորաբաժանումները կամ պրոիրանական շիիտական ստորաբաժանումները Սիրիայում, Իրաքում, Լիբանանում իրագործում են հակաիգիլական գործողություններ, որոնք պետք է իրականացնեն Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Թուրքիան, բայց բնականաբար իրանք այդ բանը չեն կարողանում դրանից գլուխ հանել։ Իսրայելին դուր չի եկել այս ռասկլադը, կոպիտ ասած, որտեվ իրենց նպատակն է, որ առհասարակ չլինի իրանական ազդեցություն, այսպես կոչված իրենց սահմանների մոտ։ Իրենք այսպես են մեկնաբանում, իրենց ներկայիս պաշտպանության նախարարը հայտարարում է, որ ինքը չի ցանկանում որևէ պրոիրանական ուժ Սիրիայի տարածքում, որտեվ Սիրիան սահման ունի Իսրայելի հետ։ Բայց օրինակ Իսրայելը Ադրբեջանի հետ ունի համագործակցություն, եւ այդ Ադրբեջանը սահմանակից է Իրանի հետ։ Եթե այդ նույն տրամաբանությամբ Իրան առաջնորդվեր, նշանակում է ինքն էլ պետք է ինքնաթիռներ ուղարկի Ադրբեջանի տարածքում, ինչ որ բաներ խփի, չէ՞։ Ասենք Ադրբեջանը ինքը իգիլականներ հավաքող պունկտեր ունի, չէ՞, իգիլականներ ուղարկող ճանապարհներ ունի, չէ՞։ Եթե մեր Թավիշը կոնտրաբանդա սիգարետա տանում բերում, Ադրբեջանի դեպքում դրանք իգիլականներ են, երբեմն ամբողջ կենտրոնական Ասիայից եկած։ Այսինքն կարա Իրանն էլ, չէ՞, Իսրայելի նույն տրամաբանությունը վերցնի ու գնա Ադրբեջանի տարածքում, այդ կետերը ասես ծոչիշտի ոչնչացնի, որ այդ իգիլականները նույնիսկ չգան Իրաքի հետ չհասնեն, Սիրիայի հետ չհասնեն, Թուրքիան չմտնեն առհասարակ։ Բայց այս արևմտյան նույն սպորտագիտական շրջանակներում, նույն մեդիա ինֆորմացիոն պատերազմում միշտ ներկայացվում է իսրայելյան մտածելակերպի առաջնայինությունը։ Այսինքն եթե Իսրայելը ասում է, ես չեմ ուզում պրոիրանական ուժեր իմ սահմանակից տարածքում լինեն, հանկարծ ամբողջ աշխարհը պետք է լրջորեն վերաբերվի։ Գերմանիան պետք է վերկենա Հզբոլային հայտարարի տերորիստական կազմակերպություն։ Բայց եթե Իրանն է խոսում ու ասում է, հերիքը Աֆղանստանը, ինձ սահմանակից պետություն, Ադրբեջանը, ինձ սահմանակից պետություն, օգտագործեք որպես իգիլականներ դեպի մերձավոր արևելք շիթ գցելու տարածք, կասեմ, որ Իրանը տերորիստական պետություն է։ Հիմա իրանք չեն կարա պրոքսիներ չունենան նման դեպքերում, երբ որ քեզ շրջապատում են իգիլականներով, երբ որ քեզ շրջապատում են արաբական գարուններով, այսինքն այդ արաբական գարնան այդ տարերքը, այդ գունավոր հեղափոխությունը, արաբական Թավիշը, որը Եգիպտոսից, Լիբիայից եկավ հասավ Իրաք, եկավ հասավ Սիրիա ու այդքան մեծ ավերածություններ արեց, դա, այսպես ասած, անտրեներ, հա, appetizer-ներ, ինքը պետքա իր հիմնական նպատակը Իրանն է։
դա փորձարկվում էր, որպեսի հետո մտնի, այդ թավիշը մտնի Իրան։ Նույն ձևով, այս թավիշը օգտագործում են Ռուսաստանի Դաշնության հարակից պետություններում, որովհետև այս ռիպիտիցիանա էլի, այսինքն գնում, հիմնական դիրախ Ռուսաստանի Դաշնությունն է։ Ու Իրանը այս իրադրության մեջ ինքը ուրիշ հնարավորություն չունի, բացի արբանյակներ ունենալուց, այնպես, որպեսի այդ հեղափոխության զարազը չգա իր սահմանը չանցնի, չմտնի իր երկիր։ Ու իր միակ երաշխիքը իսկապես միջուկային ծրագիրն է։ Մանավանդ որ միջուկային համաձայնագրից ԱՄՆ-ի ապօրինի ձևով դուրս գալը եւ Իրանին մաքսիմալ սանկցիաների քաղաքականության, մաքսիմալ ճնշման սանկցիաների քաղաքականության ուղով տանելը նշանակում է, որ Իրանը չունի իր կենսական անհրաժեշտությունները հոգալու համար որևէ առևտրային գիծ, ոչ նավթի, ոչ այլ հումքի։ Միմիայն կարող է այն իր սովորական ինչ-որ ստվերային շուկաներում, մի քիչ Հնդկաստան, մի քիչ Աֆղանստան։ Հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր մեծ աղմուկ բարձրացրեցին, որ Վենեսուելան ու Իրանը ձև են գտել, որով Վենեսուելան նավով ոսկի է ուղարկում, Իրանը նավով նավթա ուղարկում։ Բայց այս ամեն ինչի կարիքը չէր լինի, եթե այդ միջուկային համաձայնագիրը նորմալ գործեր ու չլիներ այդ ճնշումների քաղաքականությունը։ Սակայն Իսրայելը չի ցանկանում դա։ Իրենք ասում են, թող Իրանը չունենա նույնիսկ արբանյակներ տարածաշրջանում։ Բայց ինչ ասել է արբանյակ։ Եթե կան շիաներ, ովքեր ապրում են Լիբանանում, եթե կան շիաներ, ովքեր ապրում են Սիրիայում, եթե կան շիաներ, ովքեր ապրում են Իրաքում, եւ կան սունիտական իգիլականները, որոնք մուսուլման եղբայրների ջիհադիստների ծայրահեղ գաղափարախոսությամբ գալիս են ու քրիստոնյաներից զատ նաեւ ոչնչացնում են ցեղասպանության ենթարկում շիաներին, ինչպես կարող է Իրանը, որը շիաների հոգևոր կենտրոնն է, չիրականացնել իրենց պաշտպանելու գործառույթներ։ Եվ ստացվում է, որ ի սկզբանե Լիբանանի շիաների իրավունքները պաշտպանելու համար կյանքի կոչված Հզբոլան 2006 թվականին ավտոմատ ձևով կարողացավ դառնալ ամբողջ Լիբանանի, որ ընդեղ 18 տարբեր սեկտաներ կան, կրոնական բաժանումներ կան, ինքը դարձավ ամբողջ Լիբանանի պաշտպանը ընդդեմ իսրայելյան բավականին լուրջ պատերազմական հարձակման։ Այն ժամանակ էլ նպատակը Իրանն էր։ Եթե Հզբոլային չջարդես, քանի դեռ Հզբոլան կա, քանի դեռ կան շիիտական ստորաբաժանումներ Աֆղանստանում, դու չես կարող Իրանին ջարդել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, սակայն, գործը տանում են դեպի պատերազմ։ Եվ քաղ հասարակությունը փորձում է այդ պատերազմը կանխել նման հետազոտություններ իրականացնելով, ովքեր նոր են միանում, կներեք սրտիկների համար, որովհետև ես ես լայվի սկզբում մի հատ կատակոդված եմ կարտացել, ինքը իմ համար շատ զավեշտալի էր, մի համար ասենց սրտիկներ եմ դրել, որովհետև ռուս լիբերալներին վենեդիկտվին, չգիտեմ ինչին, չորտենց մինի-մինի սկանդալներով ես կանխատեսում եմ, որ այդ սկանդալները աճելու են դառնան մի հատ շատ մեծ ավելի հետաքրքիր պատմություն, եկող շաբաթ Ռուսաստանի Դաշնությունում, դրա համար եմ սրտիկները թողել ու չէի պատկերացնում, որ ես պետք է Իրանից խոսամ, բայց ուզում եմ խոսամ, այդ ծախուր ժակս բացվեց, խոսում եմ, ով որ հավես ունի լսեք, ով որ չունի քնայեք, ես ես բարի գիշեր բանի անուշ գունեմ մաղթում եւ այլն եւ այլն, ուզում սենց հանգստի մեջ էլի խոսանք այս թեմաներից։ Ու այս առումով է հենց, որ այս մեր ձոր արավելքին եմ տույս վերադառնում, Իսրայելը ասում է, որ ես չեմ ուզում իրենք արբանյակներ ունենան։ Իրենք հիմա պատճառաբանում են, ասում են, մենք միջուկային համաձայնագիրը չեղարկելու կոչ արեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այս ֆալշիվի Իրանի միջուկային փաստաթղթերը այսն տակից սղսնելով բանի վրա, Թրամփի վրա, որովհետև видите ли, այդ միջուկային համաձայնագիրը, հա, կարող է այդ միջուկային զարգացման ծրագիր versus նավթի թափանցիկ վաճառքի քաղաքականություն գործում էր, բայց այնտեղ շատ կարևոր մի բան է բաց թողած, ու այդ կարևոր բանը այն է, որ չպետք է լինի Իրանի կողմից որևէ ֆինանսավորում իրենց արբանյակներին, իրենց ռազմական ստորաբաժանումներին։ Ու արևմուտքում այդ շատ բոբո բան է թվում, թվում է, որ Իրանը ունի բոբո ռազմական ստորաբաժանումներ Լիբանանում, Սիրիայում, Իրաքում, որոնք առավոտը զարթնում են, ուզում են գնան ուրիշներին սպանեն։ Ցած տպավորությունը։ Այդպիսի իմիջը վաճառված էլի մեր ձաոր արևելքի, իրանք չեն հասկանում ինչ է նշանակում պաշտոնական իրանական բանակի հեղափոխության պահապանների զգոն
չգիտեմ, պատրաստական պատրաստվածության աչքի տակ ունենալ ստորաբաժանումներ, որոնք շիաներից են բաղկացած։ Ու չեն հասկանում, թե դրանք ինչով են տարբերվում մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ ստեղծված ջիհադիստ այն անապատներից, Աֆղանստանից, չգիտեմ, որ գրողի ջանդամներից եկած, ում եթե իրանց բախտը բերեց, ինչ որ դիսցիպլինա սովորելու, ինչ որ եսի մինչ, այդ դինելույա թուրքական հրամանատարության տակ։ Ու առհասարակ ՆԱՏՕ-ն է իրանց էլի այդ գախնի ճամբարներում հետաքրքիր ձևով իրանց պատրաստում են ՆԱՏՕ-ի ժողովուրդը։ Ինչքան էլ իրանք թաքցնում են ու չգիտեմ ինչ, անընդհատ դա դուրս է գալիս մամլոմիջոցներում։ Որակական շատ մեծ տարբերություն կա, թե Իրանը ինչպիսի պատասխանատվությամբ է վերաբերում իր անունից, իր կրոնի անունից, չէ՞, որտեղ Իրանի Իսլամական Հանրապետությունը հանդես եկող ռազմական ստորաբաժանումների ու այն ջիհադիստ տերրորիստական կազմակերպությունների միջև։ Հիմա, երբ որ դուրս է գալիս Գերմանիան ու ասում է, որ Հզբոլան տերրորիստական կազմակերպությունը, և կա Քադայիբ Հզբոլա, որը Իրաքի շիիտական ստորաբաժանումներն են, և Քոդս բրիգադը, դրանք էլ անվանում են տերրորիստական հեղափոխության պահապանների հետ, դա կատարվում է Իսրայելյան հրամայականով, որ իրանք չպետք է ֆինանսավորում ստանան Իրանից, հասկանում եք, այսինքն պատկերացեք Հայաստան Արցախ, ու մեզ տրվի այդ հրամայականը, որ Հայաստանից Արցախում կրվող հայ ստորաբաժանումներին, հայկական բանակի ստորաբաժանումներին մենք ոչ մի ֆինանսավորում, ոչ մի կապ իրանց հետ առհասարակ չունենանք։ Դրա վրա կստացի Ադրբեջանը աշխատում է, Թուրքիան էլ աշխատում դրա վրա, բայց դրամաբանությունը դա է, ուզում են ապացուցեն, որ տիպը դրանք կապ չունեն ինչ-որ լեգիտիմ որևէ գործակցի հետ։ Բայց Սիրիայում էլ, Իրաքում էլ, Լիբանանում էլ շիիտական համայնքները իրենք ոչ միայն լեգիտիմ են, այլ այդ պետություններում առհասարակ այդ կրոնական մեծամասնությունների կտրվածքով է հասարակությունը բաժանված ապրում, իրենց սոցիալական ապահովման բոլոր ծրագրերը, իրենց հավատքի շրջանակներում իրենց կենցաղը կազմակերպելու խնդիրները, դա նորմալ բան է մեր ձեր արևելքում։ Ու Իսրայելը ասում է, չէ, ես ուզում էի, որ դուք մի հատ ուրիշ նոր միջուկային համաձայնագիր ունենաք, որով արգելվում է մեկ առաջինը, որ նման արբանյակ կազմակերպությունների հետ կենտրոնական Իրանը կամ հեղափոխության պահապանները ունենան որևէ կենսունակ գիծ, այսինքն ոչ զենք, ոչ զինամթերք, ոչ մի բան, այսինքն դու շիաներին թողում ես որ բանտերը, դա սկսում դուս ես գալի քո ժողովրդին, ասենք Հայաստանը ոչ մի զինամթերք, ոչ մի զենք, ոչ մի հագուստ, ոչ մի բան չուղարկի Արցախում ծառայող զինվորներին, այտենց թողնում է, ու դրանից բացի ասում է, ուզում եմ վերահսկողություն իրականացնեմ Իրանի հրթիռային ծրագրերի վրա, ես չեմ ուզում ինքը միջին հեռահար հրթիռային ծրագիր ունենա, բայց միջազգային նորմերի տեսլականից ինչի չպետք է Իրանը ունենա միջին հեռահար հրթիռային ծրագիր, ինչի Իսրայելը պետք է ունենա, Իրանը չպետք է ունենա։ Այսինքն այս մտածելակերպը արևմուտքում, որ ինչ որ Իսրայելը եւ ԱՄՆ-ն են ասում, ինչ որ ՆԱՏՕ-ն է հայտարարում, դա հալածյուղի պես պետք է գնա, իսկ դիմացինը ոչ մի իրավունք չունի, դրան հավասարազոր, ինքը շատ սենց կոնկրետ զոմբիացված պրոցեսը։ Ինչի չպետք է Իրանը հարց լուծող լինի տարածաշրջանում, որտեղ իր համայնքներն են ապրում։ Չէ՞ որ իր դեմ դիմաց Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իսրայելը ցանկանում են ստեղծել սունիտական ՆԱՏՕ-յան նման կառույց, միայն սուննիներից բաղկացած։ Իսկ Ղորանի տեսանկյունից այդ պահին, որ դու բաժանեցիր սուննիներին շիաներից իրար դեմ պատերազմի հանելով, ատեղից սկսում է մալհամա, ատեղից սկսում է մի հատ եկա պատերազմ, ատեղից սկսում է մի հատ մեծ դեպի կործանում տանող։ Այսինքն Իրանը իր վրա դնում է նաև հոգևոր ինչ-որ գործառույթ իրականացնելու պարտականությունը, որ ես, չգիտեմ, այնտեղ հող կուտեմ, չգիտեմ, կավիճ կուտեմ, ես իմ ինչ կուտեմ, հողը կքերեմ, ես իմ ինչ կանեմ, բայց ես չեմ թույլ տա, որպեսի նույն հավատքի մարդիկ մեկը մյուսի դեմ գնան, սուննիները հակնեն շիաների հետ,
ու դրա երաշխիքն է, որ ինքը կարողանա իր շիիտական համայնքներին տեր կանգնի այլ երկրների տարածքներում, դա նորմալ է։ Սաուդական Արաբիան եւ Թուրքիան տեր են կանգնում իրան սունիտական համայնքներին այլ երկրներում, նույն Ադրբեջանում, նույն Եվրոպայում։ Ո՞տե կրոնի անկալումը, իսլամի կրոնի անկալումը, ինքը սոցիալական կրոն է, ինքը սոցիալական կանոնակարգը։ Դու չես կարա Դանիա ու Հոլանդիա չի, էլի որ դու քո հոլանդացիներին քաշենյան, դու քո չգիտեմ ես ինչի քաշենյան, Դանիայում ապրող հոլանդացիներին, եթե հոլանդիան փող չուղարկի, չգիտեմ ինչ լինի, այդ հոլանդացիները կջնջվեն, հավատափող կլնեն, այս կոմ են կոմ, այդ վտանգը չկա։ Իսկ այնտեղ այդ վտանգը կա։ Այդ պահից, եթե Իրանը չի կարողանալու զենք զինամթերք հատկացնել նույն լիբանանյան Հզբոլային, եթե այդ արտերիան M4, M5-ի կանգնեց, ու Հզբոլան չի կարողանում ոչ մի բան ստանա, ոչ մի բան ուղարկի, այդտեղ քո համայնքը դառնում է ոնց որ մեր համայնքը 1915 թվականին։ Ինքը դառնում է զենքից զրկված, սնունդից զրկված, մի հատ սենց շատ հեշտ ձևով թիրախավորելի, սպանվելու պատրաստ հասարակություն։ Դու Իրան գալիս խփում ես, հետո խելոք-խելոք գնում մտնում ես Իրան։ Ոչ ոք քեզ դիմադրություն ցույց չի տալիս։ Դրա համար էլ այդ ամբողջ օպերացիան կոչվում է դիմադրություն։ Այն ինչ որ Իրան իր արբանյակների շնորհիվ իրականացնում է, կոչվում է the resistance movement։ Դիմադրության շարժումը։ Ու ինքը միակ երկիրն է, որը իսկապես Պաղեստինի խնդիրը միջազգային օրակարգից թույլ չի տալիս, որ ինքը իջնի։ Հենց կրոնի տեսանկյունից է խոսքը, հենց հոգևոր արժեքների, որովհետև principi պետքա որ արաբական բոլոր երկրները Պաղեստինի համար, Պաղեստինցիների խնդրի համար պետքա սենց դոշտ այն, չէ՞, պետքա չգիտեմ ինչեր անեն։ Թուրքիան սիրում է տես դու զգա սիրուն հայտարություններ անի, բայց փաստացի ինքը շատ քիչ բան է կարողանում կատարածել իրանց համար։ Ու այս առումով շատ հետաքրքիր է, որ Թուրքիան արդեն գնում է ՆԱՏՕ-յական հովանու ներքո Սիրիայում։ Դա կատարվում է, ես արդեն անցյալ շաբաթ ասել եմ, կատարվում է այն նպատակով, որ Իդլիբում սպասվում են զարգացումներ, այսօր արդեն արտգործնախարարությունը Ռուսաստանի Դաշնության դժգոհություններ արտահայտել։ Սիրիայում թուրք-ռուսական պայմանավորվածությունների զինադադարի առումով իրականացման գործընթացի մասին իրենք դժգոհություն են հայտնել Աֆրինի դեպքի համար։ Իրենք թուրքերին ասում են, քրդական ստորաբաժանումների հետ ինչ-որ խնդիրներ ունեիք, բոլորը լուծված են, դուք պետքա դադարեցնեք ձեր ռազմական գործողությունները, և պետքա ISS տարածաշրջանները հանձնեք Դամասկոսի կառավարման իրավասության տերիտորիա։ Թուրքերը ասում են, չէ, սրանք մեր մարդիկ են, թուրքամաններ են տոյիս, այնտեղ որ բերել են լիքի գիլականները, բերել լցրել են, տեղանք ապրում են, այն որ 900 000 հոգի հյուսիսարևելյան Սիրիայից պլյուս հյուսիսարևմտյան Սիրիայից 4 ամսվա մեջ տեղահանվել են, նրանց փոխարեն լիքը պաշկեքով բաներ կա, գիլականներ, որոնք արդեն կնանիքով, երեխեքով բանն է, ապրում են, էլի։ Թուրքիան էլ ասում է, ես դա չեմ հանձնելու Դամասկոսի վերահսկողության տակ։ Ու այդ իգլականները, որոնք դարձել են խաղաղ բնակիչներ, որոնք համակեցության պայմաններով ապրում են բնիկ տեղի, տեղաբնիկ սիրացիների հետ, ցույցեր են անում M4-ին կամ M5-ի վրա, երբ որ պետքա ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգային վերահսկողություն իրականացվի ռազմական ոստիկանության կողմից, ցույց են անում, ասում են, օй, մեզ մի տվեք, այնտեղ, չգիտեմ, Դամասկոսի վերահսկողության տակ մեզ մի դրեք, մեզ պահեք ստեղ, խոստանում ենք, չգիտեմ, բուպուշ լնել, լավ լնել եւ այլն եւ այլն, միայն թուրքական վերահսկողության ներքո։ Ու Թուրքիան ասում է, ես իմ ժողովրդին չեմ կարա թողնեմ։ Իրականում իրենք ցանկանում են սկսել մեծ բախումներ Իդլիբում, միևնույն ժամանակ բախումների տանելով ցանկալիորեն Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական դաշտը, ինչի առթով եւ ես կարծացի այդ լիբերալ այս ապուշությունը, որը թվում է թե ինչ որ այդպես դիշովի սկանդալը, բայց իրականում գնում է այդ լիբերալների եւ իրանց հետ միացած ձախակողմանների բախումը իշխանական թևի հետ, ու եթե Ռուսաստանի ներսում թուլացումը լինի, Իդլիբում անպայման սրացումներ են լինելու շատ վատ որակի, ու արդեն իրենք շատ այսպես հետաքրքիր հարաբերություններ են ձևավորում Թուրքիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները Սիրիայի տարածքում,
Եվ իրենց նպատակը Իրանին հարվածելն է։ Հզբոլան է ստուլացնում մի կողմից, Լիբանանն է ամբողջովին կատաստրոֆա է բերում, հետո Սիրիայի տարածքում Իսրայելը ինչպես կրկնեցի այսօր եւս մեծ բախում ու ռմբակոծություն է իրականացրել, Հզբոլայի ինչ որ կազմի է թիրախավորել, զոհեր են եղել, նաեւ քաղաքացիական զոհեր են եղել եւ սպառազինություն է ոչնչացվել։ Սա կարծեմ այս 1.5 շաբաթվա մեջ 4-րդ հարցակումն է, եթե չեմ սխալ, 4-րդ հարցակումն է։ Թուրքիան էլ մյուս կողմից է Սիրիայի տարածքում այդ ամեն ինչը խառնելու, պատրիոտները պատրաստ դրված են արդեն Կուրդիստանում Իրանի դեմ, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները երաշխավորել են իրենց ռազմական դիրքը Իրանի դեմ ցանկացած օպերացիայի դեպքում։ Այս կտրվածքով մնում ենք մենք, մնում է Արցախի այդ հատվածը, որից հետո նոր պարզ կլինի, թե իրանք ինչ ձևով են մեր վրա ճնշում իրականացնելու։ Բայց այս Հզբոլայի ոչ լեգիտիմ հայտարարելը, Սիրիայում Թուրքիայի միանգամայն ՆԱՏՕ-յական հենքի վրա գնալը, այս 400-ի առումով իրանք չեն բացելու ուպակովկայից, իրանք ցանկանում են, որ այդ խառնակցությունը Իդլիբում սկսի այն ժամկետից առաջ, երբ որ իրանք ստիպված են լինելու ուղակի ռուսական այս 400 համակարգերը մարդկոցային բացել, այսպես ասած, գործարկման կարգավիճակում պահել, որպեսզի դա չկատարվի։ Այսպիսին է իրավիճակը։ Այդ առումով էլ իրանք Արցախի վերաբերյալ մեր վրա ճնշումներ են իրագործելու, որպեսի ստանա այն լուծումը, որը իրանց պետք է։ Այսինքն այդ երկու շրջանները հատկապես Իրանի հետ, որ սահմանակից են, իրանք ցանկանալու են, որ այդ շրջանների հարցը կոպիտ ասած լուծվի, ու դաժե ոչ թե որ հողը հենց հիմա վերցնես ու տաս ադրբեջանցում, նո, ինչի, ինչ պահնափուլայինի իրանց այդքան շատ հետաքրքիր, առաջին կետը ո՞րն է, որ հայկական զորքը դուրս գա այդ տարածքներից, որ իբրև թե նոր դրանից հետո համակեցության պայմանով ապրելիք Ղարաբաղի ադրբեջանական համայնքը գա մտնի Արցախ, իրանք ուզում են զորքը դուրս գա այնտեղից։ Եթե զորքը դուրս է գալիս այնտեղից, նույնիսկ քաոսի հրահրումը, ինչպես կատարվում է Սիրիայի հյուսիսարևելքում, իրանց բավական է։ Քաոսային իրավիճակի ստեղծումը անգամ իրանց բավական է։ Ու այդ ժամանակ լինելու է սադրանքի ձևով, ոնց որ եղել է Սիրիայի հյուսիսարևելքում եւ հիմա լինում է Աֆրինում եւ հյուսիսարևմուտքում, որտեղ օրինակ ռուսական մոնիտորինգային ուժը հայտարարում է, որ քրդերը զինատափված են, այ քրդական այն ուժերը, որոնց այդ խնդիր ունի Թուրքիան, որ քրդական կողմը տվել է իր խոստումը զինատափվելու եւ դա իրականացրել է, մեկ էլ հաջորդ օրը ինչ որ սադրանք, ինչ որ հարցակում, այսպես կոչված տերորիստական հարցակում է կատարվում Սիրիայի հյուսիսարևելքում, մի քանի անգամ այդ դեպք է եղել, Աֆրինում էլ վստահ եմ այդ է եղել, որից հետո թուրքերը դուրս են գալիս ու ասում են՝ մեր ամտագությանը սպառնում են քուրդ տերորիստները, ռուսները ասում են, բայց մենք իրանք զինաթափ ենք արել, իրանք զենք չկա, քուրդ զինվոր այնտեղ չկա, ի՞նչ ցեք բողոքում, մենք ասում են՝ չէ, իրանք են մեր վրա հարձակում արել, ռուսական կողմը նույնիսկ սիրիական կառավարական ուժի հետ գնում է այդ տեղանքը ստուգում է, բոլոր տվյալները հանում հրապարակում է ու ապացուցում է, որ քրդական ուժը չէր կարող այդ կետից հարվածել։ Թուրքն էլ նկարներա ցույց տալիս ինչ-ինչ զինվորների, որոնք քուրդ զինյալների հագուստներով են։ Այսինքն սադրանքը կազմակերպվել։ Դու կարաս քրդական զինյալի, քուրդ զինյալի հագուստ հագնես, բայց լինես թուրք, կարաս լինես իգիլական, ու դու իրականացնում ես սադրանք տերորիստական ակտ, շարը գցում ես քրդերի վրա, ու չեղել ես հայտարարում ռուս-թուրքական զինադադարի պայմանավորվածությունները, որտեղ ասում ես դրանք չեն գործում փաստացի դաշտում, նրանք չեն գործում, որտեվ տեսեք տերորիստական հարձակումներ է կատարվում։ Ինչից հետո Թուրքիան հայտարարում է, որ ինքը պահանջում է միակողմանի վերահսկողություն այդ ամբողջ գոտում, Ամերիկայի Միացյալ Նահանգները ՆԱԶԱ անում ՆԱՏՕ-ի հետ միասին, ասում է՝ չէ, մենք չեն կարող քեզ թույլ տալ, ու տենց այս քաշքշուկները, դիվանագիտական բազարները ճոխ եվրոպական մայրաքաղաքներում շարունակվում են եւս երկու շաբաթ,
Այդ երկու շաբաթվա ընթացքում Թուրքիան կազմակերպումը ևս երկուսադրանք, որոնցից մեկ առնվազն անպայման կամ Թուրքիայի տարածքին է խփելու, եթե Արցախի սցենար ենք մենք խոսում, կխփեն ասենք ադրբեջանական տարածքի, այնտեղ քանի որ Թուրքիան ու Ադրբեջանը մեկ ազգ երկու պետություն են, բլա բլա բլա, այս հեքիաթները Թուրքիան իրականացնում է ինչ էր կոչվում խաղաղության ակունք, օպերացիա խաղաղության աղբյուր, այսինքն ինքը պատրվակ համարելով, որ այդ գոտուց Սառը քամիներ են փչում իր ուղությամբ, իրենց անվտանգությանն են սպառնում, ինչը ՆԱՏՕ-ն ընդունել է որպես լեգիտիմ հիմք, կստացի Սիրիայի Սարավելքի Սարավելքի դեպքում ինքը գալիս է առաջնագծով, գալիս մտնում է ներս այդ տարածաշրջան, որտեղից մեր զինվորները դուս են եկել, որտեղ մարդամեկը ստորագրել է Անուշկան ձեթը արդեն թափել է, հա, ու ստորագրել է ինչ որ փաստաթուղթ, ու մեր զորքը ռուս մոնիտորների կամ այնտեղ չգիտեմ օտար խաղապահների աչքի առաջ դուս է եկել, զինը թափվել է այդ տարածքում, այդ թուրքը գալիս մտնում այդ տարածք ու սկսում է սիրուն ավիրել, ինչքան կարա ավիրում է, ինչև էլի միջազգային հանրությունը իրարա գալիս, խառնվում է իրանց միջանցքներում, իրանց Ստրասբուրգներում, Բրյուսելներում, Վաշինգտոններում, Մոսկվաներում, Անկարաներում, Սոչիներում ու Աստանաներում հանդիպումներ անում էս կոմենկոմ, այնտեղից տեղաբնակչությունը սկսում է փախնել արդեն, թուրք զինվորը այդ հողի վրա դառնում անհերկելի ներկա փաստ, ու Էրդողանի խոսքն է, որ քանի դեռ դու տվյալ տարածքում ունես մարտունակ այդ պահի դրությամբ կրվող զինվոր, քո տեղը ու քո շահը բանակցության սեղանի շուրջ ապահովված է, այդպիսին է Էրդողանի քաղաքականությունը, անխափան ձևով այդ ձևով ինքը աշխատում է, ու ես ինչի եմ այսքան երկար, այսքան մանրամասն անընդհատ խոսում Սիրիայի հյուսիսարևելք, Սիրիայի հյուսիսարևմուտք, Իրաք, Լիբանան, այդ մայրուղին, որ գնում է կապում, գնում է դուս է գալիս մինչ երկրական ծով, Իրանի համար ինչի է հարկավոր այդ մայրուղին ինքը վերահսկի, Ռուսաստանի Դաշնության համար ինչի է կարևոր, որ ինքը գոնե մի քանի կետերի վրա այդ մայրուղիների վրա վերահսկողության կետեր ունենա, որ իմանան, ով ինչքան զորք ուրա տանում, ինչքանակությամբ, ով ինչքան նավթի կոնտրաբանդա է վաճառում, օրինաբար Սիրիայի հյուսիսային արևելքից օրինաբար շահագործված, որպեսի կարողանան իրանք պատերազմական մանովրերին պատրաստ լինեն։ Այս նույն պատմությունը կկրկնվի նաև Արցախում, եթե մենք զգոն չլինենք Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ, ինչի համար ես անում եմ սկշերվա հազարի լայվը, որովհետև ես պրինցիպի չեմ կարում, ես խնդրի պատճառով ես չեմ կարում, ինձ հանգիստ գնամ քնեմ, էլի անհնարա դա, այնպես սրտիկներ բաներ ենք դնում, փիսիկներ, միսիկներ, բայց խնդիրը մնում է այն, որ թուրքական ռազմական դիվանագիտությունը կոնկրետ աշխատում է այս ուղությամբ, ու արդեն իսկ Մոսկվայից հայտարել են, որ օրինակ Իդլիբի կապակցությամբ, որ պետք է լիներ հեռահար հանդիպում Թեհրանի, Անկարայի և Մոսկվայի միջև Աստանայի ֆորմատով, դա չի կայանալու, հələ որ չգիտեն երբ է կայանալու, ոչ մի կողմ ամսաթիվ չի տալիս, փոխարեն այսօր մենք լսեցինք Մարիա Զախարովայի բողոք հղումը թուրքական կողմին իրենց պահվածքի համար Սիրիայի հյուսիսարևմուտքում, վոլա, ուրիշ ինչ էլ ա եղել, ուրիշ չէ, ես թեման չգիտեմ հիմա խոսամ, թե հետո խոսամ, ինչ էի ուզում ասել, քանի որ Բիլ Գեյցի թեմայով շատ են ինչ-որ մարդիկ այդպես ընթարցակվում և այլն և այլն, ես ձեզ ուզում եմ բացատրեմ մի հատ հետաքրքիր պահ, ուզում ա Բիլ Գեյցը լինի, ուզում ա Տրամպը լինի, ամերիկյան հատուկ ծառայությունների գումարած այն տրանսնացիոնալ հետաքրքիր կաբալի ներկայացիչ կորպորացիաների, ֆարմացևտիկա սնունդ և այլն և այլն, զենք, բանկային համակարգ հետաքրքիր, իրենք միևնույնը իրականացնելու են իրանց ծրագիրը, ես գտնում եմ, որ լիքը մարդիկ շատ հրապուրիչ խայծ են կուլ տվել ամբողջովին իրենց ուշադրությունը հարելով Բիլ Գեյցի կերպարի վրա, շատ հետաքրքիր է, որ ձեզ թվում է, որ Բիլ Գեյցը կամ նույն Ցուկերբերգը
Կամ նույն էլով կանտեղ Սթիվ Ջոբս կինոարտադրության մեջ Ստենլի Կուբրիկները տես փորձում սաղի աչքերը բացել, տես մի երկու շատ խորը լայվ ունեն, որոշ մարդիկ նաև ոգևորում են, ինձ թվացել է իրանք վсё, դրախտի թռչունին գցել են, հեսա կգնան իրանք ծտեր կդառնան, anyways. Այս բոլոր կերպարներին, երբ որ սարկում են գրուշը, որոնց պետք է խփել այս կոմենկում, այդ կատարվում է հատուկ ձևով։ Այդ կատարվում է, որովհետև այդ ընկերությունները, երբ որ նման հետազոտություններ են իրականացնում, դա լինի չիպերը, թե ավելի վատ բաներ, շատ ավելի վատ բաներ կան, որոնցից դուք տեղյակ չեք, ես երբեք լայվերով չեմ խոսալու, որովհետև սկսում եք շպիոնների տիտղոսներ տալ, մեկ երկրորդը վերցնում եք այդ գաղափարները ու ապակողնորոշող լայվեր եք անում, չեմ խոսալու այդ մնացած պրոյեկտների մասին, բայց ասեմ ձեզ, նպատակը տիեզերքն է, ուրիշ բան չեմ ասի, չեմ, տիեզերքը ու ընդերքը, շատ ընդերքը, իրենք երբեք այդ ծրագրերը չեն մշակի, եթե պաշտպանական համակարգի պետ պատվեր չկա, կամ չերես մասնավոր միջնորդ լվացված պետ պատվեր, այսպես կոչված սև բյուջետային ծրագրերով, որոնք հսկայական են ծավալով ու չկա ոչ մի հայկական հաստատություն, որը ամբողջովին ընկալում է այդ սև բյուջե կոչող, տեսեք կոչվում է black budget projects, այսինքն պրոյեկտներ, որոնց վրա միլիարդներ, տրիլիոններ է ծախսվում ու որոնք ոչ մի տեղ չպետք է հայտարարագրվեն, թե որքան գումար է ծախսվել, ինչի համար, ինչպիսի տևողությամբ, ինչպիսի արդյունքներ է ունեցել։ Մեկ վարկյան, այստեղ բատարիա վերջանում, բնականաբար ոչ իմ, այլ այս չինական կենթանում։ Այսինքն հիմա, որ այս կերպարին դրել են ձեր առջև, ու դուք այտենց խփում եք ու դուք ոգևորվում եք, իբր թե եսի մինչ եք գթել, դուք միևնույն ժամանակ առաջ եք տանում դավադրության տեսությունների դաշտից այնպիսի տեսություններ, որոնք օգտագործում է Թրամփի նախընտրական ամբողջ շտաբը, որոնք տեսություններ են, որոնք գոյություն են ունեցել առնվազն 20 տարի, առնվազն, և իրանք իսկական, իսկապես շատ դաժանագույն գործերի վերաբերվող թեորիաներ են, շատ հետաքրքիր, օրինակ ստորգետնյա բազաներում երեխաների դեմ շատ վատ հանցագործություններ կատարելով որոշակի հետազոտական տվյալներ ձեռք բերել, դրանք ոչ թե կատարվում է ինքնանպատակ միայն երեխաների սրբապղծությամբ զբաղվելու համար, դրանք շատ ավելի sinister հայերեն ոնց է, շատ ավելի մութ նպատակներ են հետապնդում, կամ որոշակի տարածքների, որոնք ստորգետնյա բազաներ են, որոնք ուսումնասիրում են կոպիտ ասած, չգիտեմ էլ ոնց ասեմ, այլ քաղաքակրթություններ, ոչ ոք ամբողջովին չի տիրապետում այս ծրագրերով որևէ ամբողջական տվյալների, բայց այդ նույն Թրամփը, որի նախընտրական շտաբը օգտագործում է այս թեորիաները, ինքն է եղել են մարդը, որը Բիլ Գեյցին հրավիրել է, որպեսի Բիլ Գեյցը դառնա Սպիտակ տանը գիտական հարցերով խորհրդատու։ Մենք չպետք է կուլ տանք հանրապետականներ, դեմոկրատներ այս բազարի խայծը։ Մենք պետք է հասկանանք, որ անկախ նրանից, Թրամփն է իշխանության, թե չերես Բիլ Գեյթս լվացված փողերով իշխանության եկած դեմոկրատները, իրենք շարունակելու են այդ ծրագրերը, ինչպես որ միշտ են շարունակել, այն նպատակներով, որի մասին ես խոսել եմ Կոնստանդինոպոլիսի հոգևոր արժե համակարգի վերաբերյալ լայվում։ Ես խնդրում եմ, ով այս լայվը լսում է, դուք ինքնահաստատվող լայվեր չանեք, դուք մի քիչ այտենց փորձեք հասկանալ, որ կան պերսպեկտիվաներ, որոնց մասին դուք կարող է տեղյակ չլինեք, որ կա տենց բան, որ կարող է դուք պրոստը այդքան էլ տեղյակ չեք, դրանով ոչ մի վատ բան չկա, ու անձնավորված հարցակման չգնաք ոչ Բիլ Գեյթսի դեմ, ոչ չգիտեմ ինչի դեմ, որտեվ հաշիվ չի ինքը, նանոտեխնոլոգիաների, կլոնների ստեղծման, գենոմոդիֆիկացիայի, ոչ միայն սնունդի միջոցով, այլ մարդու գեների հետ խաղալու, ահավոր ստորագույն պրոյեկտներ անելու,
նպատակները միշտ եղել են առկա 17 տարբեր հետախուզական ծառայությունների հիման վրա իր ներքին անվտանգությունը ապահովող Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչի շնորհիվ ինքը կայսրությունը։ Ես հստակ ձևով ներկայացրել եմ հատուկ մի լայվում, խոսել եմ այսպես կոչված Operation Paperclip-ի մասին։ Ես շատ եմ վիրավորվում, երբ որ մակերեսային ձևով եք անդրադառնում այդ հետաքրքիր երևույթների մասին, որոնց ես հետազոտել եմ շատ երկար տարիներ, գլուխ գովալու համար չեմ ասում։ Այլ այն ցավը, որ դուք կզգաք այն հսկայական դավադրությունների վերաբերյալ, որոնք կատարվում են այս կամ այն պետության դեմ, ես դրանք այսպես կաշի ոսկորով զգացել եմ, ոյս դա չեմ էլ թաքցնում, համար դա շատ հուզիչ, ինչ որ արել են շատ անաստված բան է։ Operation Paperclip-ի մեջ լայվում ես դեզ բացատրել էի, որ նացիստական Գերմանիայի անկումից հետո առնվազն 800, թղթի վրա հայտարված է 800 գիտնականներ, իրականում շատ ավելի մեծ թիվ է եղել, 3500-ից 4000, ընդ որում այս թիվը հրապարակվել է Քլինտոնի օրոք 95 թվականին։ Թիվն է հայտնի եղել, իսկ անուններ, ֆունկցիաներ դեռևս համարվում են կոնֆիդենցիալ ինֆորմացիա, սևով աներկված։ Այս գիտնականներին տեղափոխել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ իրենց տվել են նոր անուններ եւ իրենց մեծ մասին ներգրավել են ազգային անվտանգության համակարգի ստեղծման եւ այդ համակարգի ներսում կատարվող գիտահետազոտական պրոյեկտներում։ Այսինքն, այն ապամարտկային գործունեությունը, որոնք տնօրինել են այդ գիտնականները նացիստական Գերմանիայում, իրենք շարունակել են իրականացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ ստեղծվել է այդ իլյուզիորական ֆորմատի պետություն էքսպերիմենտը, որտեղ հասարակությունը ապրում է նման երևույթների հետ զուգահեռ, և աբսոլյուտ նտեղյակ չի ոչ էլ իրան հետաքրքիրը, որովհետև իսկապես պալիչկա կալբասա ինքը շատ մեծ ուժ ունի, հենց զա պալիչկու կալբասի այնտեղ գնացածների համար։ Ես դա կոպիտ իմաստով չեմ ասում, այնտեղ մարդիկ սամարիալիզացիան գումարային առումով որ իրականացնում են, հենց դա էլ իրենց խոստանում է այդ երկիրը, հենց դրա համար իրան գրում են, դրա համար իրան դրանից բացի ուրիշ բան հետաքրքիր չի։ Այս շրջանակներում ժամանակ առ ժամանակ ձեռք են բերվում այնպիսի գիտահետազոտական նվաճումներ, որոնք հետո մասսայական կենցաղի մեջ են ներմուծվում։ Եթե դուք մտածում եք, թե չիպերով են ձեզ կառավարելու, ես ձեզ մի քիչ դժնդակ լուրեր ունեմ, դուք վաղուց կառավարվում եք, ամբողջ աշխարհը վաղուց 5 դարերից սկսած, դաժե ինքը կառավարվում է։ Չիպերից եք խոսում, չգիտեմ ինչերից եք խոսում։ Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Իրան, Հնդկաստան, մի շարք այլ երկրների քաղաքակրթական պայքարը ես ներկայացրել եմ հենց այդ տեսլականով, որ իրենք դեմ են նման ապամարտկային գործողություններին, եւ ես չեմ կարծում, որ մենք ունենք տիրապետում ենք այնպիսի տվյալների այդ առումով, ինչպիսին օրինակ տիրապետելիս կլինեին Ռուսաստանի Դաշնության համապատասխան ծառայությունները կամ Չինաստանին։ Բայց պայքարը իրականում դրա համար է ընթանում։ Ես չգիտեմ, ես բացատրելի եմ, պարզ եմ բացատրում, թե ոչ։ Բայց իրականում շատ ավելի դժնդակ բաներ է կատարվում։ Եվ մի հետաքրքիր այսպես տենդենց ես տեսա, որ ամբողջը այդ երեխաների դեմ հանցագործությունները, էլի մի շարք այլ հանցագործություններ, ներկայացումը որպես դեմոկրատների արածված բան Տրամփի նախընտրական շտաբի կողմից, հսկայական գումարներ ա դրվել, որ դա իրականացվի, դա շեղում է շատ հետաքրքիր բանից, հեսա կբացատրեմ ինչից։ Իրենք ուրեմն հսկայական ներդրում են արել, որպեսի ապացուցվի, գիտեք, Pizzagate-ի մասին, ես եմ խոսացել Hillary Clinton-ի հետ կապված, ես եմ խոսացել իրենց բավականին այսպես վատ պահվածքի եւ այլն եւ այլն, որպեսի ներկայացի, որ դրանք վատ դեմոկրատներն էին, դեմոկրատներն են սաղանում, դեմոկրատների սպոնսորները, ու դեմոկրատների սպոնսորներից է Սորոսը, որը եւս ինքը գրուշա է, դուք մի հատ գրուշա են տալիս, դրա վրա Սորոսի նկարն է նկարած, կամ այս անգամ Սորոսը ծերացել է, Սորոսի տղեն լակոտը, որ պետք է հանձնարնի, շատ ջահել է, այդքան չունի, չի ծախվում իր իմիջը, Bill Gates-ին են դրել,
Բիլգեյթսը ինքն իրան ու տենց ես իմ քաջ, ես իմ ինչ չէի հելնի տենց բան, հեսա ես վակցիններ էսյան էյան։ Դուք չեք նկատել, որ 2005-ից ընդհուպ մինչև 2015 այսպես կոչված նոր փող ունեցողները Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ներառյալ նաև Բիլ Գեյթսը, այդ ձեր չսիրած եւ իմ չսիրած deep state establishment-ի կողմից լավ քանվել են։ Ինձ ասել են, որ ես սիրուն լիքը փողերը որ սարքել եք, դուք ներդնելու եք այն ծրագրերում, որոնք մենք ենք ձեզ ասելու, որտեվ մեր միջոցով որ դուք մարդ եք դարձել։ Բայց ես լուրի ոչ պատմություն այդ իրանց միջոցով սրանց մարդ դառնալը։ Ու այդտեղից սկսել է իր այդ շարժը, որի փրինք ուզում է վակցինացնի, չգիտեմ ինչ, ինքը այդքան չկա։ Իրան պրոստը դնում որպես գրուշա ձեր դեմ։ Ու մենք, մեզնից անկախ, մենք էլ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն ենք, ասեմ այդտեղ ոնց է եղել։ Իրանք սկսում Բիլ Գեյթս տշել։ Իրանք չեն հասկանում, որ դեմոկրատ լինի թե հանրապետական, Բիլ Գեյթսի ռոժը թե ուրիշի, այս ծրագրերի պատվիրատուն, այ այդ deep state-ն է, այդ իմ ներկայացրած paper clip օպերացիայի շարունակորդների 17 տարատեսակ հետախուզական ծառայություններում սփռված ծրագրերն են։ Պատվեր է գալիս, հասկանում եք, պետ պատվեր է գալիս, այդ պատվերի համապատասխան մասնավորը փող է բարձրացնում, միջոց է բարձրացնում, ինքը պետք է գնա հայթայթի։ Ու ամբողջ ինտերնետում այնց են անում, որ YouTube-ում վերանա Adrena Chrome bar-ը, Pizzagate սկանդալի բառը, սրանք բաներ են, բանալի բառեր են, որոնք լիքը sense վիդեոներ էին բացում երեխաների դեմ հանցագործությունների։ Adrena Chrome-ը բավարշե հետաքրքիր պատմություն է, մի հատ աղջիկ անդադ չամուր էր ելնում, սաղ լայվերից տակ անդադ գրում էր, ինչի Adrena Chrome-ից չես խոսում, ուրեմն դու չգիտես, ուրեմն դու իրանց կողմից ես, ուրեմն դու Bill Gates-ի մարդն ես, բան, սս բաներ անում, հանգստացեք։ Adrena Chrome-ը շատ հին պատմություն է, բայց հիմա այն օգտագործում, Տրամփն է օգտագործում, Տրամփի նախընտրականը, որտեվ establishment-ն է որոշում, թե ով ալնելու հաջորդ նախագահը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների հպարտ ազատ քաղաքացիները։ Ու իրանք շարակցում են դեմոկրատների վրա, Բիլ Գեյթսին այնպես կոթակում եք ու սաղդ մորանում եք, որ Տրամփի ընտանիքում նստած է մի հատ լագոտ, հանձինս իր փեսեի, որը ներկայացնում է մի ինպիսի ոչ միայն մեծ կապիտալ, այլ նաև հսկայական գաղափարախոսություն, որի հետևանքով տակն ու վրա ենք լինում մենք Թավիշի ձեռքում եւ ամբողջ մեր ձեր արավելքը։ Եվ որ բուն, այս լագոտը, ու այդ լագոտի մեջքի հետևում կանգնած հսկայական փողը, որը ֆինանսավորել է նաև Ան Էփշտեյնին, որի մասին ես եւս լայվ եմ արել, այսինքն Էփշտեյնն էլ ներկայացնում որպես դեմոկրատների սպասարկող, բայց ինքը եղել է այդ հին փողի կողմից ներդրված կամակատար Բիլ Գեյթսի պես։ Այսինքն դուք այդ դիմակը պետք է հետ քաշեք, որ տեսնեք այդ դրանց այդպես այդ միլիարդատերի իմիջ տվողները ովքեր են, ովքեր դրանց տերերը։ Հասկանում եք, որ այդ կատեգորիայի միլիարդատերին ինքը տերեր ունեն։ Կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպքում։ Ձեզ շեղում են այն բանից, որ Տրամփի ընտանիքը զբաղվելու է նույն էշությամբ։ No difference whatsoever։ Ինտերնետում երբ որ անգլերենով այդ keyword-ները ոչնչացնում են, որպեսի մարդիկ search չանեն, իրանց աչքերը չբացվի կոպիտ ասած, դրուկ ռուսական ինտերնետում սկսվում է լայնածավալ ձևով տարածվել այսպես կոչված անկախ բլոգերների կողմից ամերիկյան այդ դոկումենտալ բացատրությունները այդ երևույթների մասին։ Ու ռուսական ինտերնետում սկսում են իրանք Տրամփի պաշտամունքով զբաղվել չերեզ այդ վիդեոներ, որտեղ իրանք ներկայացնում են, որ Տրամփը փրկում է այդ երեխեքին բռնությունից, ինքը լույս է սփռում զանգվածային ձևով երեխաների դեմ հանցագործությունների, տարիներով կատարված հանցագործությունների գործերի վրա, իր օրոք լիքը պեդոֆիլներ բռնվում են այս կոմենկոմ։ Գիտեք ինչ կա, չգիտեմ դուք ուսումնասիրել եք 60-ականների The Anti-War Flower Movement-ը, թե ոչ, ինքը շատ հետաքրքիր է, եթե դուք ուսումնասիրել եք Charles Manson-ի առհասարակ կերպարը, երևույթը եւ նույնիսկ Beatles-ի կերպարը եւ երևույթը ու դաժե Beatles-ը եւ Charles Manson-ը իրար հետ կապ ունեն, դուք կհասկանաք, որ քանի դեռ դեմոկրատներ եւ հանրապետականներ իբր թե Kennedy versus Nixon շոուն էին կազմակերպում, որտեղ ցաոքսերտի Kennedy-ն տենձո հաբերվում է,
ամբողջ նպատակը այդ flower movement-ը կանխելն էր, այսինքն երբ որ ժողովուրդը արտանանում է, ինքը ուզում է, շուրտա սաղ էս կոմենկոն, որ Վիետնամի պատերազմը ապօրինի է, որ մարդիկ պետք է սիրով ապրեն, որ այսպես եւ այնպես քրիստոնեական արժեքներ եւ այլն եւ այլն, ապա այդ իմ ասած operation paperclip-ի magic ճանապարով Ամերիկայում անվտանգության համակարգ ստեղծած ձյաձյաները եւ ծյոցաները, որոնց անունները ու տեսքերը դուք չգիտեք, իրան կազմակերպում են հետաքրքիր օպերացիա առ այն, որ այն зерքը, որը չես կարող ջարդել, պետքա դնես գլխիդ ու շոյես։ Ու իրենք կարողանում են ներթափանցել flower movement-ի մեջ, դա վերածելով մաներից այսպես սեկտանտային ինչ-որ մի համակարգի, և իրականացնելով որոշակի սոցիալական ինժեներության պրոյեկտներ, որտեղ իրենց պետքա գալիս Չարլզ Մենսոն երևույթը։ Այդ համակարգերը, այդ 17 հետախուզական ծառայությունները իրենց ամբողջ ռեզոն դետ խնայ է, որպեսի իրենք անկախ նրանից, դուք դեմոկրատիա կուզեք, դուք դեսպոտիզմ կուզեք, դուք ինչ կուզեք, կարևոր չի իրանց, իրանք պետքա կարողանան կոլեկտիվ գիտակցականի կառավարման համակարգի թելադրողները լինեն, իրանք պետք է լինեն, որ որոշում են ու ներթափանցում են։ Ու այս մեր ժամանակաշրջանում կատարվող դրանից ոչինչով չի տարբերվում։ Իսկ այն, որ ասում եմ, չի պատվորում է հիմա չի լինելու, դա նրա համար եմ ասում, հատկապես Աստվածաշունչ կարդացած ու Աստվածը վախ մարդկանց համար, որ չիպիզացիան կատարվելու է այն ժամանակ, երբ որ Երուսաղեմը արդեն գտնվում է անտիխրիստի իշխանության տակ։ Իսկ անտիխրիստը դա մի բան է, որը գալիս է իշխանության, որովհետև մարդիկ իրան դնում են Քրիստի տեղ։ Չէ՞ Տրամփ են պաշտպանում, Տրամփի փեսա են պաշտպանում, չէ՞ հետաքրքիր կերպարներ են պաշտպանում, որովհետև կերպարը լավ բաներ է ասում։ Ինքը դեմ այդ հանցագործություններին, ինքը դեմ ավաշխարհում համակարգին, բլա բլա բլա։ Եվ որ անտիխրիստը գալիս է ու Երուսաղեմում տաճարը վերակառուցվում է, որտեղից ինքը պետք է իշխի, ինքը ընդեղ նստած նոր ասում է, այ հիմա սաղին չիպավորեք, այդ վաղ սաղդ կարակ չիպավորվելու մասին լայվեր անեք։ Այն որ հիմա Բիլ Գեյթսն խոսում, այն որ չգիտեմ ինչ, այդ սաղ նախընտրական բազարի շուխուրը։ Ու աբսոլյուտ նկապ չունի ով է գալու իշխանության, նորից եմ կրկնում, լինելու է Բիլ Գեյթսը թե Ջարեդ Քուշները, իրանք միևնույնը հակամարտկային ծրագրեր շարունակելու են։ Ու ես չեմ ասում, որ մենք հուսահատվենք, որ մենք դրա դեմ ոչ մի ուժ չունենք, ոչ միջոց չունենք այս կոմենկոմ, այլ հատկապես որ Աստվածավախ մարդիկ են դրա մասին խոսում կամ Աստվածաշնչի Աստված ասում է, որ դուք չեք կարող մարգարեություններ անել ու ասել ամսի քանիսին ինչ առնելու։ Ու այդ էսկատալոգիայի մեջ թե քրիստոնեական եւ թե իսլամական ընդեղ էլ չկա ամսաթիվ, բայց այնտեղ կա իրադարձությունների հաջորդականություն։ Դուք ընդունելու եք ultimate evil, հա՞, չարագույնին ընդունելու եք որպես բարեգույն, ու դուք իրան նստեցնելու եք Երուսաղեմում գահին։ Ինքը ձեզ բոլորից սկսելու է միտոշտը չիպավորել։ Սաղը զոմբիանալու եք, այս սաղ գունավոր հեղափոխությունները կոլեկտիվ զոմբիացման ռիպիտիցիաներ էին։ Սաղ աշխարհ ասել, հա, ինքը մեզ փրկեց այս կոմենկոմ։ Բայց ես այն Կոստանդինոպոլիսի լայվի մեջ ու այն Վատիկանի մասին լայվի մեջ ես ես ներկայացրել եմ, որ ուղափառ շիիտական եւ կաթոլիկ մարգարեությունների մեջ ասվում է, որ անտիխրիստի դեմ պետք է անտիխրիստը գա, որպեսզի իր դեմ գա Քրիստը։ Ու ինքը կարա գա, երբ որ Կոստանդինոպոլիսում Այա Սոֆիայից կհնչի քրիստոնեական աղոթք, որ այդ հավիտենականության քաղաքը ի սկզբանե կառուցվել է այդ նպատակի համար։ Եվ երբ որ մեզ վերացրեցին, մեզ էլ հույներին էլ սերբերին էլ առհասարակ բնիկ արամեացիին, քրիստոնյաներին, սունիտական, օսմանական եւ վահաբիստական իսլամը ցանկանում է կանխել այդ մարգարեության իրականացումը։ Չկա քրիստոնյան,
չկա քրիստոնյայի հավիտենական քաղաքը, չկա քրիստոնյան Կոստանդինուպոլիսում, չկա քրիստոնեական աղոթք Այա Սոֆիայում, չկա քրիստոնեական աղոթք Այա Սոֆիայում, չկա Քրիստոս, որը պայքարելու է անտիխրիստի դեմ։ Ու այդ չիպավորվածները անտիխրիստի կողմից, իրանք դեմ են լինելու բոլոր քրիստոնյաներին։ Մի հետաքրքիր հետազոտություն, որ Բիլ Գեյթսը կատարել է ոչ թե իր գլխից հանած, այլ ինքը կատարել է Պենտագոնի պատվերով, ինքը պրեզենտացիա է կատարել, իր սիրած վակցիններից մեկը նաե, որտեղ ինքը հետազոտում է մարդու ուղեղի այն հատվածը, որը գտնվում է աղոթքի մեջ, որոշակի վիբրացիայի մեջ։ Մենք երբ որ աղոթքի մեջ ենք, հավատող մարդը, հավատացող մարդը, երբ որ աղոթքի մեջ է, իր ուղեղի ցալքերից վերանում է ստրեսը, վերանում է հուսալքությունը, վերանում է անկճախտը։ Իր մոտ այնքան ուժեղ է հավատքը, ինքը հասկանում է, որ ինքը պետք է անհատական մտածելակերպ ունենա իր կյանքում, դա նշանակում է, ինքը երբեք չպետք է զոմբիանա։ Ինքը պրեզենտացիա անում, որտեղ ինքը ցույց է տալիս ուղեղի այդ տարածքը, որը մաքսիմալ փաստորեն ներդաշնակության է բերում մարդու ուղեղը։ Ու ինքը տենց վակցինա մտածում, որ թիրախավորում է ուղեղի այդ հատվածը, մեկընդմիշտ։ Ինքը դա կոչվում է պրոգրեսի պայքար ընդեմ աստվածավախության հետամնաց ու չգիտեմ ինչ, բայց ես ձեզ ուզում եմ սենց նամյոք եմ էլի պրոստանում, որ դուք հասկանաք, որ այդ պրեզենտացիան կատարվում է ամերիկյան Պենտագոնի համապատասխան ստորաբաժանման դիմաց, գեներալից այդ նստած, լսում է ինքը ոնց է վակցինացնելու ինչ-որ մի ազգ, որը այլևս այդ վակցինայից հետո աստուն չպետք է հավատա գենային մակարդակով։ Ու իրանք հատկապես մտածում են մերձավոր արևելքի մասին, որտեղ միայն քրիստոնյան չի պայքարում այդ Քրիստոսի գալու համար, մուսուլմանն էլ է պայքարում, հրեան էլ է պայքարում։ Եթե չկա մարդու մեջ այդ հավատքը, Քրիստոսը չի կարողանալու գա։ Եթե դու չես աղոթում, ոնց ասեմ, կոպիտ ես, դու հորը չես ասում, ինչ պրոբլեմ ունես, քո հայրը չի կարա գա քեզ օգնի։ Եթե դու հրեշտակն ինչ ես ասում, ինչի համար ես իրանից օգնություն ուզում, ինքը չի կարա գա քեզ օգնի։ Այս ամեն ինչը կատարվում է դրա համար, ինքը ավելի խորն է։ Այն մյուս բանը, որ ինչ-որ պրետենզիա են ներկայացնում, դու ադրենախրոմի մասին չգիտես, այդ ռուսերենով էլ լսել եք, ստացի ծիծաղս եկավ։ Ադրենախրոմ կոչվածը ինքը մի հատ էսպես նարկոտիկ է, ամենաթանկ նարկոտիկն է, ես երբեք չեմ տեսել, ես չգիտեմ, ես կարդացել եմ, տեսել եմ, ասում եմ, դավադրություն տեսություններից մեկն է, բայց ես իր վերաբերյալ ուրիշ ապացույցներ ունեմ, կոպիտ ասած։ Երբ որ երեխաների դեմ լինում է, երբ որ երեխաների ամբողջ underground, այսպես ստորգետնյա ենթակառույցներում իրանց դեմ կատարվում է ոչ միայն բռնություններ, ինչպիսին Էպշտեյնի կղզում էր, այդ մենակ բռնության համար չի կատարվում, կատարվում են հետազոտություններ, հետազոտություններից մեկն է նաև, օրինակ, մարդու ուղեղը, մարդու ինքնությունը մի քանի ինքնությունների բաժանելու պրոցես։ Այնպես որ մեկ մարդու մեջ ոնց որ 16 հոգի ապրի, դու այդ 16 հոգուց մեկին կարաս հատուկ կոդով կամ գունային կոմպոզիցիայով դու կարաս իրան առաջ բերես, օրինակ իրա մեջ կարա ապրի մարդասպան, իրա մեջ կարա ապրի ինֆորմացիա տանող բերող, իրա մեջ կարա ապրի, չգիտեմ, լյուբոյ բան մտածեք։ Դու մարդասպանին ուղարկում ես, բերում ես մարդասպանին առաջնային ինքնություն որպես, ուղարկում ես ինչ-որ միսիայի, ինքը դա կատարում է, որից հետո կոդային բառով դու իրան հետ ես քշում այդ ինքնությունը, մի հատ ուրիշ խոսքի տնային տնտեսուհի ես առաջ բերում, որը աբսոլյուտն չի հիշում, ինքը դաժե խաբար չի, որ ինքը մարդասպանն է։ Դու իրան կարաս բռնես, հարցաքննես, ինչ ասես անես, ինքը չի հիշում։ Ինքը չի հիշում, որ ինքը կենը դու խոսքի խփես բանել է բանը, ինքը ուրիշ կերպ արա։ Anyway, es ուրիշ պատմություն է, բայց այդ երեխեքին toys դրա համար էլ են օգտագործում։
Այս ամբողջ հետազոտությունները կատարվում է որպեսի գիտեղյակեք նացիստները ինչերով են զբաղվել ու ծեղել։ Նաև տեղյակեք, որ նացիստները արյուն էին հանում երեխեքից, չէ՞։ Հիմա երեխեքին վախացնում են ինչ որ Սաստանյայի մեջ, իրանց ողջ եղած ժամանակ շատ կնայեք, ոնց գրաֆիկ բաներ են պատմում, իրանցից արյուն են վերցնում, ու քանի որ իրանց ադրենալինը շատ է բարձրանում, ավելի շատ քան մեծահասակինը չափահասինը կլիներ, ադրենախրոմը այդ տարը ավելի շատ է լինում, ու տենց ներկայացնում որ ամբողջ էլիտան, հետո տենց տաբլետկաներ են սարքում այդ արյունից, չո տենց փոշիացնում են ու չգիտեմ ինչ, ու այդ ամբողջ էլիտան այդ տաբլետկաներով ասնվում, շատ թանկ դեղա, որով իրանք տենց ոբշեմ ջահել են երևում, չգիտեմ ինչ են երևում, եւ այլն, որ դա պահանջված է, ու էլի դա ներկայացվում է որպես հոլիվուդյան աստղերի, այնտեղ դեմոկրատների, էլիտայի, այտենց ինչ-որ տենց զբաղմունք, որ իրանք մենակ դրա համար են անում, ինքը շատ ավելի, ոբշեմ մարդկային արյունը այնտենց հետազոտությունների է ենթարկվում այդ աստիճանների կողմից, ինքը մենակ ադրենախրոմի մասին չի, ինքը մենակ պիցագետի մասին չի, դրանք տեղայնացված ռեպետիցիաներ են, կոպիտ ասած չակերտավոր, թե ինչպես են կառավարելու ամբողջ աշխարհի հասարակությանը, այդպիսին էր նացիստների նպատակը նաև, որտեղ եթե դու ունես ամբողջովին կառավարելի մեկ ուժային կենտրոնից, մեկ մտածելակերպով, մեկ լեզվով, մեկ դրամանիշով թվայնացված, հա, համակենտրոնացման ճամբարներում էլ այն թվեր տած խփում հասարակություն, դու հանգիստ կարաս ընդ զոմբիներին թողես այս երկիր մոլորակի վրա, գնաս ընդեղ մարսը կչփորես, չգիտեմ, լուսնի վրա մի երկու հատ բազա տեղաբնակների հետ ընդեղ բանակցություններ վարես, բազաներից կարողանաս օգտվել, բան ոչ մեկի չկիսվես, որտեղ ոչ մի ազգ չի մնացել, այդ է բաբելոնի աշտարակաշինություն, հասնում ես տիեզերքին, տիեզերքը հասնելու համար դու պետք է աստված դառնաս, Աստված դառնալու համար նշանակում է իրանց առումով, էլի չէ Աստվածը, դա ավելի ճիշտ, այտենց կառավարելի հասարակություն, ինքը չէ Աստվածը, որտեղ ինքը դա անում է հանուն ռեսուրսների, իսկ արյան առումով ու երեխեքի դեմ կատարված այդ ամեն ինչի առումով, առհասարակ մարդկանց դեմ արված ամեն ինչի առումով, դա ոչ թե կատարվում է արյուն կամ ձեզ չիպավորեն, մենակ դրա համար չի կատարվում, այդ նախ եւ առաջ իր հիմնական նպատակը մարդու ներսի հոգու լույսը, այսինքն այն ինչ-որ սուրբ հոգին է, ինչ-որ աստվածատուր է, աստված ձեզ հոգու շող է տալիս, ինքը ոչ թե քո ֆիզիկական մարմինն է, ինքը այդ աստծո լույսն է, որը քեզ դարձնում է կենթանական աշխարից բարձր կերպար, ինքը քեզ դարձնում է հրեշտակային դասից բարձր կերպար, աստծու ամենահարազատ զավակը, իրանք այդ պրոցեդուրաները, որոնք պատահաբար չի, որ սատանիստների մոտ որոշակի ռիտուալներ կան, դրանք կատարվում են որպեսի մարդու հոգին վերանա, որտեղ էս ամբողջ տիեզերք առհասարակ ինքը լույսի ու մութի միջև կռիվ է, մենք էլ ենք ստեղ, որպեսի այդ լույսի անունից մենք էստեղ ենք, որպեսի մութի անունից էստեղ եղողների դեմ կռիվ տանք, թե հոգևոր դաշտում, թե մտային դաշտում, թե ֆիզիկական մարմնով, հանուն այդ ամեն ինչի զոհվելու պատրաստ լինենք, որտեղ իրականում չես զոհվում, իրականում հոգիդ միանում է հորդ, եթե դու ճիշտ ես ապրել, եթե դու չես թողել, որ այդ լույսը քո մեջ մարի, եթե դու չես ընկճվել, դու չես հուսահատվել, դու չես փոխել քո հավատքը, ու իրանք փնտրում են հոգին, իրանք մարդու արյան մեջ փնտրում են հոգու կոդը, իրանք աստծու կոդն են փնտրում, ու էլի ես այդ չեմ ասում, որ ինչ-որ մեկը վախենա, աստված մի լուծում ա տալիս սրան, ասում ա դու պետքա պրոստը հավատաս աստծուն ու պատվիրաններով մարդ մնաս, ինքը քեզ չի ասում, դու որ ես բաները սովորեցիր, դու որ այս ամեն ինչ իմացար, դու վեր կաց ու մյուսներին վախի մեջ պահի, վախի քարոզ արա, ներկայացրի, որ մենք կորած ենք, հեսա Բաբելոնը կառուցվելու է, մեր միս ուտելու է, ոչ մի բան չի մնալու, մենք վսյո պրծանք, չի կարելի տենց, աստված իրը ձևերն ունի, տարբեր ձևերով աշխատում, բայց
դրա մանրամասների մեջ չեմ մտնի, բայց կան այդ լույսի եւ մութի ուժերը, որոնք նույնիսկ կարողանում են այնպես անել, որ միջուկային պայթյուններ չլինի, որ ամբողջ մարդկությունը մեկը մյուսին չվերացնի։ Բայց այդ բաները շատ ավելի խորը թեմաներ են, որոնց ցավոք սրտի ես տիրապետում եմ, իհարկե շատ բարդ թեմաներ են, հոգու համար բարդ թեմաներ, որտեվ ամենամեծ շոկը երևի որ մարդը ապրում է, այնա ինչքան փոքր մասշտաբի սկզբնական то есть անցալումը է դա, որ ինքը փոքր է, որ ինքը ոչ մի բանի ընդունակ չի, ինքը ոչ մի հարց չի լուծում, ինքը անզոր է, ու իրականում դու ոչ թե անզոր ես, ու աստված ոչ թե քեզ ասում է, ասես մասշտաբ, ասես չգիտեմ կուսակցություն, բաց մի հատ երկիր, բաց մի հատ չգիտեմ էսիջ, բաց աղանդ, բաց աղին քարոզի, ասում է չէ, դու այ այն տարածքում, որ ես քեզ տվել եմ, այդ նշանակում է քո մարմինը, քո հոգին, քո միտքը, որից գալիս է մի հատ այսպես աուրա, այսպես մի հատ լույս, այդ է քո տարածքը։ Դու կարաս նենցանես, որ այ այդ քո տարածքում, որը դու չգիտես ինչի համարում ես փոքր։ Դու կարաս նենցանես, որ այդ շարը, որի մեջ դու ես, ինքը ունենա ճիշտ հոգու լույսը, ինքը ճիշտ ապրի, ինքը ճիշտ լինի, ինքը չծխի, ինքը չխմի, ինքը կեղտոտ բաներ չանի, ինքը վատ բացասական մտքեր չունենա, ինքը վատ բաներ չանի։ Այդ քո այդ տարածքում դու կարաս, դու այդ քո տարածքին արա, ասում ես, այն մնացած գլոբալը թողին վրա։ Ու ո՞տեղ է քրիստոնեության արժեքը, հատկապես մեր արևելյան քրիստոնեության, հատկապես երբ որ շիաների դիտարկումներից ենք նայում, որտեղ ինքը պահանջում է անհատի պատասխանատվություն իր հոգևոր տարածքի մաքրության համար, այդ քո աուրան, գումարած քո մարմինը, քո հոգին, քո միտքը, քո տաճարնը, ես քայլող եկեղեցի պիտի լինես, այդտեղ չի կարա ամեն զիբիլ մտնի, աղոտքի վայր է ինքը, քո մտքերը պիտի աղոտքի պես լինեն։ Դե համար արաբների հասարակարգում իրանք նույնիսկ իրանց գործարքների, թղթերի վրա, կոնտրակտների վրա շատ հետաքրքիր է, իրանք անպայման աստուն են հիշատակում, то есть ինքը կնոպկա չի, որ դու մի աստուն անջատում ես, դու վեճն ինչ որ աղոտքի սաստանյայում պետք է լինես, դու ասում ես քո չափաբաժինը դու կարողացի դա տիրապետել, այդ ինքնատիրապետում ես քեզ տվել եմ բանականություն ու կամք, երկու հատ զենք եմ տվել, դու օգտագործի, դու դա տիրապետի, այն մնացածը Իրան հավաքվում է, ամեն մեկ իր տարածքում պետք է դա անի, ոչ թե դրա համար չպետք է աղանդ բացես, դրա համար քո ազգի եկեղեցին պետք է ներկայացնի քո ազգի ընկալումը իր մարմին տաճարի, որտեղ բոլորը մտնեիք ու սենց նո աստու մարմինա, չէ, այդ շենքը օրգանական ձևով պետք է սենց քեզ հոգու խաղաղություն բերի, ապահով պետք է զգաս ոնց որ մորդ գիրկը ընկածելնես, այդ է ամբողջ իմաստը։ Նենց որ այդ արյուն վերցնեն, էս անեն, այն իրանք հոգին են ուզում փոկեն այդ ձևով, իրանք իրանց սատանայի ձևերով, իրանց արևին հոգի են մանգալի, օքեյ, մանեք եք, իրանք չունեն, ֆիզիկական նյութական ընկալում ունեն այդ ամեն ինչի, սատանան չունի հոգու ընկալում, ինքնին կպնում է, մութ է դառնում, համար ինքը ասենց արյան մեջ է փնտրում, չգիտեմ ինչի մեջ է փնտրում, վնասելու մեջ է փնտրում, ուղեղի մեջ է փնտրում, ուղեղը բացում փակում, չգիտեմ ինչեր են անում, իրանք իրանցը թող, ոբշեմ, անեն, բայց այդ բոլոր մարգարությունների համաձայն հենց արևելյան քրիստոնյաներն են Ռուսաստանի գլխավորությամբ, որոնք բերելու են այդ Քրիստոս կոչված ուժը, որը պետք է լինի անտիխրիստի վերջը, իրանցը տրված այդ միսիան, ու նաև մեր եկեղեցուն, մեր ժողովրդին ու արամեացիներին, այնտեղ այս ամբողջ կռիվը դրա համար է։ Դու կարաս սկսես մի հատ ցես նավթից ու չգիտեմ ինչից պատմել, ու դու գնում ես ու վերջացնում ես այն ամենաբարձրագույն, ամենահոգևորից, ու ինձ դուր չի գալիս, որ Տրամպի դաշտը ուղարկում է, օգտագործում այս թեմաները այն աստիճան, որ իրանք ներկայացնում են, որ Նյու Յորքի Սենտրալ Փարքում դրված վրանային հիվանդանոցները, որոնք իբրև թե կորոնավիրուս պետք է բուժեին, այնտեղ իրականում հենց որ Տրամպ արտակարգ իրադրությունը հայտարարել,
Իրականում այդ հիվանդանոցներն են բերվում ստորգետնյա բազաներում տարիներով բանտարկված, օգտագործված երեխաներ եւ մարդիկ։ Եվ ինքը արտակարգ իրադրություն հայտարելով ու փակելով բոլոր փողոցները եւ այլն, այնպես արել, որ դա շատ մեծ աղմուկ չունենա, այլ որ ինքը տենց լոկալիզացված, տենց փրկարար, սրբազնագույն աշխատանք իրագործի, կեցը Տրամփը, որը լսում է ալտերնատիվ այս թեորիաների կրողներին, ու ընդեղ տալիս են ինչ-որ տենց ռոլիկներ, որտեղ ինչ-որ մեկը զանգում է, խոսքի մամայիս ընկերուհին, որ աշխատում է այդ հիվանդանոցում, այն օրը ասաց, որ երեխա է եկել, որը չգիտեմ ինչ, ու տենց մեկը մյուսին կապելով։ Դրա փոխարեն ես ձեզ կասեմ, Alice in Wonderland, ամենահայտնի մետր պատահական գիրք չի, Go Down the Rabbit Hole, այդ նապաստակի բունը, որ գետն տակ գնում է, ինքը շատ ավելի խորն է ու ավելի շատ շերտեր ունի, քան ինչ-որ ձեզ ցույց են տալիս։ Մի տեսեք տարբերություն Տրամփի կամ Բիլ Գեյցի կամ այդ մնացածի միջև, հանրապետականներ թե դեմոկրատներ, նույն էլիտան են, նույն թայֆան են, նույն բաներով են զբաղվելու ծեղել, երբեմն տարբեր օթյակներում, բայց նպատակը նույնն է, որտեվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեմոկրատները ու հանրապետականները չեն որոշում երկրի ռազմավարությունը դեպի տիեզերք։ Ներս ներսի գեղերի քաղաքների հարցերը, օքեյ, եթե կարան։ Ընդհանուր ռազմավարության, no way։ Ու որպեսի սենց եզրափակեմ մի տեսակ, կնարեք, ես սենց զրույցները սիրում եմ այս ձևով սենց մտնել, չգիտեմ, տարբեր ժամերի, ուրիշ ձևով, ուրիշ մտնոլորտ եմ ուզում ապահովել։ Այս թեմայից ես էլի կխոսամ, բայց ոչ առանց այդ մեր հայկական բզբզոցների, ինձ հետաքրքիր չի։ Ես ձեզ խորհուրդ եմ տալու, որ դուք դիտեք երկու ֆիլմ։ Ես շատ զարմացած եմ, որ այդ ֆիլմերը, կստացի, մի հատ է սերիալ երևի, ոնց էր անունը, չեմ հիշում սերիալինը, ցավոք սրտի կհիշեմ, առանձին ուզում եմ լայվ անեմ այդ սերիալի մասին մենակ, աֆրոամերիկացի ռեժիսորը, Jordan Peele, շատ հետաքրքիր կերպար, որը մի քանի ֆիլմեր արել է, իմ ամենասիրածը, սիրածները, կամ շոկի եմ եկել ոչ թե այն կոնտենտը, որ ցույց է տալիս, ես զարմացել եմ, որ այդ կոնտենտը թույլ է տրվել այս ձևով ցուցադրվի այն դեպքում, երբ որ Eyes Wide Shut-ի համար եւ այլ մի քանի ֆիլմերի համար Կուբրիկին բերեցին, սատկացրեցին ուղղակի, էլի ու ինչ ցենզուրա դրեցին ու ոնց ֆիլմը փչացրեցին։ Երկու ֆիլմը 2017-ին, մեկը կոչվում է Get Out, եւ մյուսը 2019-ին էր, կոչվում է Us. Մենք Էդ էլ շատ հետաքրքիր, վերնագիրն էլ հետաքրքիր, Us հայերեն թարգմանվում է Մենք, բայց ես դա ասոցացնում եմ Զամյատին, հետաքրքիր գիրք ունի, շատ լավ գիրքը, շատ մեծ չի, շատ շատերն են սիրում 1984-ի մասին խոսալ, 1984-ը ներշնչվել է մի գրքից, որը գրվել է 20-րդ դարասկզբին Զամյատինի կողմից, կոչվում է Մի, անգլենով We, անգը ստեղ ասագրած, նույն թեմատիկան է, շատ հետաքրքիր է, դիտեք անպայման այդ Get Out 2017-ին և Us 2019-ը, և եթե դեմ չեք, ես մի հատ փորձեմ այն սերիալի անունն էլ գտնեմ, Dutch series, ոնց էր կոչվում, Ares, Ares, որով հետև հունարեն բարախաղկը Ares, Mares, Kukun, Ares, խաղը, բայց ինքը Ares կոչվում է, գրվում է A-R-E-S, A-R-E-S, ինքը սերիալ է Netflix-ում, այս թեմաներից հետաքրքրվողների համար եմ հատուկ ասում, Get Out-ը և Us-ը այդ աֆրոամերիկացի ռեժիսորի թողարկմամբ ինքը իրանք շատ
հետաքրքի, շատ ակնհայտ ձևով խոսում են շատ մի քանի շերտանոց երևույթների մասին, մտավորի, ֆիզիկականի եւ հոգեվորի մակարդակներում, զոմբիացման մասին են խոսում, Get Out-ը ավելի տենց հոգեբանական մասով արծարծում թեմաները, զոմբիացման, մասսայական գիպնոզի, ստերեոտիպների ընկալման եւ ստերեոտիպների մեջ ապրելու տեսլականները, իսկ Us-ը ինքը ուղղակի Alice in Wonderland մի հատ նոր edition, նույնիսկ չեմ, ինքը ավելի ծանր է լինելու, ովքերը տենց ինքը ներկայացված է որպես horror movie, իբր սարսափների ֆիլմ, ինքը horror ֆիլմ է, ու ամբողջովին ինքը սիմվոլիզմ է, ոտքից գլուխ սիմվոլիզմ է, այսինքն դա դիտելուց մի մտածեք մենակ այդ իրադարձությունները, որ կատարվում է հերոսների շուրջ, ամբողջ սիմվոլիզմ է, ու the platform անպայման է տելնայինք, իսկ Արեսը, այս երեք ֆիլմերն է, որ ես ասում եմ, այն տեսլականը, որ ես զարմանում եմ, որ առհասարակ ռիտուալային հատվածներ, հետաքրքիր մասնագիտական հոգեբանական հատվածներ, առաջին անգամ ես տեսել եմ այսպես motion film, գեղարվեստական ֆիլմում, այսքան բացահայտ, իրենց մասին ես կարդացել եմ տարիներ առաջ, երբ որ կարդում էի MK Ultra ծրագրերի մասին, MK-ի գրվում է K-ով, բայց կարդացումը նո mind control, այսինքն մտքերի կառավարման, ուրիշների մտքերի, զանգվածների մտքերի, հա, զանգվածայնացնելու, զոմբիացնելու, այնց տեխնիկաները մասնագիտացված ամերիկյան հատուկ ծառայությունների ձեռք բերված, որը զարմացա, որ ես այս ֆիլմերում տեսել եմ, ընդ որում սիմվոլիզմով, ամեն ինչով, այդպես դրանք նայեք, այնց հուսամ հետաքրքիր էր, շատ մերսի, որ ես ու ժամին սենց միացել եք, սրտիկների համար ներող, սենց էկրանի վրա դեցը մնա, բայց մեկ-մեկ սենց ես իմ համար համպատրաստիս լայվեր եմ անում, ոտև տենց եմ ես ստեղծագործելու, տենց եմ էլ ես իմ համար ստեղծագործությունը, այսքանը, շատ-շատ մերսի, ես ձեզ շատ բարի, շատ լավ, շատ խաղաղ, հոգեպարար գիշեր եմ մաղթում, լավ եղեք եւ լավ զգացեք անկախ ամեն ինչից, աստուն լավ ատացեք, всё, пока, пачикներ.